ես հավետ Ադոնայ Իմ կյանքի պահապան Տեր դու առատ ես Տեր դու առատ ես Քո բարությամբ Հարուցանում ես մեռածին կյանք տալիս Ընկածին բարձրացնում Հիվանդին բժշկում Գերվածին ազատում Դու զորավոր ես հավետ Ադոնայ Ապրեցնում ես դու ինձ Դու զորավոր ես հավետ Ադոնայ Իմ կյանքի պահապան Երկնքից ցող Անձրև ես բերում Քամի ուղար Ում երկիրը մեր օրնում Օրնյալ ես դու Տեր Ադոնայն մեր հարության արքա Դու զորավոր ես հավետ Ադոնայ Ապրեցնում ես դու ինձ Դու զորավոր ես հավետ Ադոնայ Իմ կյանքի պահապան Դու զորավոր ես հավետ Ադոնայ Ապրեցնում ես դու ինձ Դու զորավոր ես հավետ Ադոնայ Իմ կյանքի պահապան Երկնքից ցող Անձրև ես բերում Քամի ուղար Ում երկիրը մեր օրնում Օրնյալ ես դու Տեր Ադոնայ Մեր հարության արքա Միասին երգենք Դու զորավոր ես հավետ Ադոնայ Ապրեցնում ես դու ինձ Դու զորավոր ես հավետ Ադոնայ Իմ կյանքի պահապան Դու զորավոր ես հավետ Ադոնայ Ապրեցնում ես դու ինձ Դու զորավոր ես հավետ Ադոնայ Մեր հարության արքա Օրնյալ ես դու Տեր Ադոնայ Մեր հարության արքա Ամեն Փառք քեզ Տեր որ ամեն ժամանակ ապրեցնում ես մեզ Շնորհակալ ենք Տեր լուսաբացիդ համար Շնորհակալ ենք այն արևի շողերի համար որ մեզ վրա ես գցում առավոտյան Տեր շնորհակալ ենք Делай, что ты хочешь Делай, что ты хочешь во мне. Делай, что ты хочешь во мне. Измени меня, Иисус. Вот моя жизнь. Вот моя жизнь, возьми, вот сердце мое, измени, подними, подними на высоты своей.
мне. Измени меня, Иисус. И вот моя жизнь. Возьми вот сердце мое, измени, подними, подними, подними на высоты своей. Вот моя жизнь, возьми под сердце мое, измени, подними, подними на высоты своей. Делай, что ты хочешь во мне. Делай, что ты хочешь во мне. Возьми вот сердце мое, измени, подними, подними на высоты своей. Подними, измени, Иисус, делай, что ты хочешь во мне. Делай, что ты хочешь во мне. Делай, что ты хочешь во мне. Вот моя жизнь, возьми вот сердце мое, измени, подними, подними на высоты своей. Вот моя жизнь, возьми вот сердце мое, измени, подними, подними на высоты свои, подними, Господь, измени. Ты можешь, Господь. Измени нас, измени наши сердца, Господь. Подними и нас, подними на высоты свои. Կարող ես փառք տալ Աստծուն, բարձր ծափարել։ Նա ամեն անգամ կգա եւ յուրովի կներկայանա իր հոգիով, իր զորությամբ, իր փառքով, այստեղ կլսվի իր տաճարը եւ կասի ես եմ քեզ փոխողը, բարձրացնողը, հալելույա։ Делай, что ты хочешь во мне. Делай, что ты хочешь во мне. Измени меня, Иисус. Аллилуйя.
Շնորհակալ ենք Տեր։ Ղուկաս 6:36 Գթասիրտ եղեք, ինչպես որ ձեր հայրն է գթասիրտ։ Ինչպիսի անուններ կարող ես այսօր Աստծուն ասել։ Ողորմած, բազմվողորմ, գթասիրտ, սիրող, բարձրացնող, խրատող, ներող հայր։ Այսքանը հիմա այսպես արագի մեջ ասեցի ես, մնացածը դուք էլ կարող եք բարձրաձայնել, ով կարող է ներկայացնել Աստծուն մեկ բառով բարձր։ Գերբնական, սիրող, գերհզոր, համբերատար, բարի, սիրող, էլ ես կողմերից, ողորմած, հովս ասա մի բան, գերբնական ծնող, փառք քեզ Տեր, բժշկող, ազատագրող, հրաշքագործ, չուդատվորец, դա։ Այսպես, քանի որ հիմա անցայի բաժինն է, բայց ես կուզեմ մեկ փոքր վկայության նման արագի մեծ խոսեմ եւ անցնենք անցայի բաժնին։ Ուրեմն, սա իմ կյանքի փորձից է, այսպես, վկայությունը չի լինում միայն դրական եւ գեղեցիկ բաներ, որ մենք իրար վկայում ենք, եւ բժշկություններ, այն ամենը, ինչ որ տեղի է ունեցել, լսել ենք շատերս բազմիցս անգամ, բայց վկայություն նաեւ կա խրատող վկայություն։ Տեսեք, Առակներ 25-28, ինձ համար սա վկայություն է։ Այն մարդը, որ չի զսպում իր հոգին, քանդված եւ անպարիսպ քաղաքի նման է։ Երբ որ մենք այսպես հայեցի ավելի շատ ասեմ, ամեն բան չափի մեջ է գեղեցիկ։ Տեսեք, եթե մենք չզսպենք մեր հոգին, մենք չափ եւ գիտակցում չունենանք, մեր կյանքում կգան անկումներ, կգա հոգու տանջանք, կգա մարմնի տանջանք, որովհետև կյանքը եւ մահը մարդու լեզվի ծայրին է։ Տեսեք, մարդը գիտակից թե անգիտակից կարող է սխալ թույլ տալ, բայց տանջվելու է, որովհետև չի զսպում իր հոգին եւ նման է քանդված պարիսպի նման։ Սա վկայություն է, սա անձնական վկայություն է, որովհետև չարը անօրենը հիմա կասեմ, նա այսօր պարտվել է, որովհետև նա կգա ամեն ինչով, ամեն ձևով ամիսներ շարունակ կփորձի քանդել այն, ինչ որ երկար տարիներ կառուցվել է։ Ինչի շնորհիվ, խոսքի շնորհիվ, ինչ որ մի բառի շնորհիվ կգա կփորձի անօրենը քանդել։ Եվ այդ քանդելու ճանապարհին էր, որ այս խոսքերը ստացա, 1 Ղուկաս 6:36-ը, 1 Առակներ 25:28-ը։ Եվս մեկ անգամ կքարթամ, այն մարդը, որ չի զսպում իր հոգին, քանդված եւ անպարիսպ քաղաքի նման է։ Ինչպես զսպել հոգին, հոգեվոր դաստիարակության հետևելով, կարդալով, աղոթելով, հասկանալով, ոնց են ասում, 10 չափելով, չէ՞, մեկը ճիշտ եմ ասում, այսպես։ Ես ինչու ասեցի հայեցի ժողովրդականով, որովհետեւ ամեն բան չափի մեջ է գեղեցիկ։ Եթե դու ես չափից դուրս եկանք, ապա տեսեք նմանվենք քանդված անպարիսպ քաղաքի նման կդառնանք։ Մեզ շինություն է պետք, հոգու շինություն։ Փառք Տիրոջը, ես փափագում էի, որ այստեղից խոսեմ այս խոսքերը։ Փափագում էի։ Եվ գիտեք, Աստված ներող հայր է։ Աստված մեզ սովորացնում է ներել, կրել։ Այստեղ ունեք եղբայրներ եւ քույրեր, որ ձեզ համար թանկ են։ Հոգևոր։ Գիտեք, իրական եղբայրը եւ քույրը նա է, ով դժվար ժամանակ հոգևորապես կհասկանա քո խնդիրը եւ կհասկանա, որ դա անօրենն է եւ քեզ ոչ թե կգցի կուրախանա քո ընկնելով, այլ քեզ Աստծո հոգով կբարձրացնի եւ վերջում էլ կասի եւ դու էլ գաս ինձ բարձրացնես։ Փառք Տիրոջը նման եղբայրների ու քույրերի համար։ Եվ միշտ պետք է մեր կյանքում իրադարձություններ տեղի ունենան, որպեսզի մենք խրատվենք Աստծո հոգով։ Ամոթ չէ խրատվել եւ ամոթ չէ ներողություն խնդրել։ Թույլ մարդը միայն ներողություն չի խնդրի, իսկ ուժեղ մարդը կհասկանա, կգիտակցի, կապաշխարի եւ ներողություն կխնդրի առաջինը Աստծուց, որպեսզի իր կյանքի օրերը երկար լինեն, որովհետեւ բարձրացնողը, պահողը, օրհնողը Տերն է։ Շնորհակալ ենք քեզ Տեր, շարունակում ենք քեզ փառաբանել,
կարող եք ընծաները կատարել այս տան համար։ Գիտեք, եթե այս տունը հիմա չլիներ, ես այս խոսքերը իմ մեջ շրջանառության մեջ էի դնելու, անդադար, պտտացնելու էի, բայց չէի ունենալու տեղ արտահայտվելու, կխոսեի ես իմ Տիրոջ հետ, կխնդրեի, որ Տեր իմ աղոթքը թող քո ակաժներին լսելի լինի, Տեր, խնդրում եմ, որ դու արձագանքես ինձ, Տեր, խնդրում եմ, որ ներես ինձ, Տեր, բայց եթե վայրը չկա, որ այդտեղ ես արտահայտվեմ, ապա նա իմ մեջ անպայման անդադար կշրջանառվի եւ նաեւ կարող է ինչ-որ միտեղ էլ կասկածը մտություն բերի եւ ես չհասկանամ դա իրոք ես կարողացա Տիրոջը հասցնել իմ աղոթքը այն ինչ որ ես ստացա արդյոք ես կարողացա դրա մեջ ազատվել մաքրվել այդպես եղավ թե ոչ բայց այս տունը ինձ տալիս է հնարավորություն որ ես արտահայտվեմ եւ սա խորան է չէ Ֆիզիկականը չենք ասում խորանը դա հոգևոր բան է։ Երբ որ գիտենք ում առաջ ենք կանգնած եւ ինչ ենք խոսում։ Փառք քեզ Տեր։ Կադոշ։ Այսօր ուզում եմ Աստծո անունները տալ, երկրպագել։ Տարբեր անուններ ունի Աստված, տարբեր դրսևորումներ ունի։ Ադոնայ, Էլոհիմ, Սաբաոթ, Եհովա բժիշկ Տեր Աստված, տարբեր անուններ կան Աստծուն, Աստված մեկն է, նա հոգի է, և մի համար էլ կա սրտի, սա էլ եմ ուզում կարդալ, շատ կարևոր համար, գիտեք որ համարն է, այս համարը երբ որ ես կարդացի առաջի անգամ, Ես իրապես հասկացա, թե Աստված ով է։ Լավ, մոտս չկա, ես այսպես բանավոր կասեմ։ Խնդրում եմ ինձ ովքեր համարը կհիշեն, թող ասեն, որ բանը Աստված էր մեկի մեկ, չէ՞։ Սա նշանակում է, որ ամեն բան խոսքով է կերտվում։ Ամեն բան լեզվի ծայրին է մարդու։ Հոգևոր կյանքը աղոթքով է։ Բանը, դա խոսքն է հայերենով բացված, մեր հայերենը շատ գեղեցիկ լեզու է, տարբեր կերպով բացվում է, բանը, որ մարմին հագավ և բնակվեց մեր մեջ, բայց ի սկզբանե բանը Աստված էր և բանը Աստծո մոտ էր, տեսեք ինչ հրաշալի է, մեզ սովորացնում, որ մենք պիտի խոսքով կերտենք մեր կյանքը, հռչակումներ, դավանություններ, մենք պետք է թույլ չտանք անօրենը գա, այն աստիճանի թույլ տանք հասնի, որ գա մեր լեզվի սայթակում տեղի ունենա, դա չի կարելի սխալվել և պետք է անպայման ապաշխարել, զորանալ և հասկանալ, թե ինչ ուժ ունի այսօր քո խոսքը և անպայման պիտի լինի սրտանց քո աղոթքը, վերստին ծնունդի աղոթք կլինի, ապաշխարության աղոթք կլինի, խոստովանություն կլինի, ինչ որ կլինի, անկեղծ պիտի լինի, որովհետև Աստված ասում է, նայում է, այս է, Սուրբ ես, Սուրբ ես, Սուրբ ես, Սուրբ ես, ամեն Սուրբ ես, աննման և չքնաղ, Սուրբ ես, Սուրբ ես, Ադոնայ, Էլոհիմ, Սաբաոթ, Ադոնայ, Էլոհիմ, Սաբաոթ, Adonai, Adonai, Elohim, Sabaoth, Kadosh, Kadosh,
Adonai Elohim Sabaoth Adonai Elohim Sabaoth Adonai Որ պիտի գա մեր Տեր Հիսուս Քրիստոս ամեն Որ է և որ պիտի գա Որ է և որ Որ պիտի գա Որ է որ պիտի գա Կադոշ Երկիր ինձ հետ Կադոշ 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 Adonai Elohim Sabaoth Adonai Elohim Sabaoth Adonai Adonai Elohim Sabaoth Adonai Elohim Adonai Elohim Sabaoth Adonai Sabaoth Սուրբ ես Տեր, Սուրբ և աննման, միակ Սուրբն ես Տեր, Արարիչ Հայրն ես մեր, և մեռելներից միակ հարություն առածն ես Տեր, ով եկել է մեր հոգիները կրթելու, շնորհակալ ենք Տեր Հիսուս, Գիտությանդ համար, սիրոդ համար Տեր շնորհակալ ենք Adonai Elohim Adonai Elohim Sabaoth Եվս մեկ անգամ ասենք Adonai Elohim Sabaoth Երկենք միասին Աբա Եվ Աբա Թագավորն եսի Դու ես Հայրը բոլորի Դու բարի ու ողորմած ես Դու բարի ու ողորմած ես Սեր ես ու հավատարիմ ես Աբա Տերը աշխարհի Աբա Թագավորն եսի Դու ես Հայրը բոլորի Անդադար դու ինձ ներում ես Միայն դու ես որ սիրում ես Աբա Տերը աշխարհին Դու ես որ սիրում ես ինձ Դու ես որ պահում ես ինձ Դու ես Տերը Հայրը բոլորի
Մարտի դաշտում ինձ պահպանում ես արջևում, պատերազմում ես, դու ես հայրը, Տերը աշխարհի, հեյ, աբա, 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 ակավորն ես իմ, դու ես հայրը բոլորի, դու բարի ու ողորմած ես, դու բարի ու ողորմած ես, սեր ես ու հավատարիմ ես, աբա, Տերը աշխարհի, Դադար դու ինձ ներում ես, միայն դու ես, որ սիրում ես, աբա, Տերը աշխարհի, այո Տեր, դու բարի ու ողորմած ես, սեր ես ու հավատարիմ ես, աբա, դու ես, որ սիրում ես ինձ, դու ես, որ պահում ես ինձ, դու ես Տերը հայրը բոլորի, մարտի դաշտում ինձ պահպանում ես արջևում, պատերազմում ես, դու ես հայրը, Տերը աշխարհի, աբա, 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 թագավորն ես իմ, Դու ես հայրը բոլորի, անդադար դու ինձ ներում ես, միայն դու ես, որ սիրում ես, աբա, Տերը աշխարհի, ևս մեկ անգամ, աբա, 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 աբա նշանակում է հայր, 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 Otče naš, Դու ես հայրը բոլորի, Հալելույա, անդադար դու ինձ ներում ես, միայն դու ես, որ սիրում ես, աբա, Տերը աշխարհի, հեյ, աբա, հեյ, աբա, Փառք ես ամենակարող Տեր, Слава Тебе, всемогущий Господь. շնորհակալ եմ Հիսուս, Я благодарю Тебя, Иисус. շնորհակալ եմ թափածդ Սուրբ Արյան համար Տեր, Я благодарю Тебя за пролитую святую кровь Твою, Господь. Տեր Աստված մենք բոլորս մեղավոր էինք, Господь, мы все были грешны, բայց դու եկար որ մենք կյանք ունենանք, но Ты пришел, чтобы у нас была жизнь. եւ միայն դու ես որ մեզ համար մեռար Տեր, И только Ты, который умер за нас. եւ մենք այսօր ունենք կյանք, И у нас сегодня есть жизнь. խոնարհվում ենք գահիդ առջև, Мы преклоняемся перед Твоим троном, երկրպագելով եւ փառաբանելով անունը Տարկա, поклоняясь и прославляя имя Твое, Господь. շնորհակալ եմ Տեր, Благодарю Тебя, Господь. թող այսօրվա քո խոսքը մեզ համար լինի շինություն, Пусть сегодняшнее Твое Слово будет построением для нас, Господь. շնորհակալ ենք Հիսուս, Благодарим Иисус ամեն ժամանակ, во всякое время. ամեն, Аминь. Տերը օրհնի փառաբանության Пусть խորհուրդ Господь благословит группу Благословен прославления, Зайца, можете занять ваши места. Պարտիրոջ այսօրվա համար Слава Господу за сегодняшний день. եւ մենք այսօր կարող ենք պաշտել մեր Աստծուն, И мы сегодня можем поклониться, прославлять нашего Господа, որտեվ նա է միայն արժանի պաշտանմունքի потому что только Он достоин нашего поклонения, եւ մենք նրա առջև ենք երկրպագում и мы поклоняемся перед Ним. եւ մեր ծունկ այսօր մեր ծունկ ենք դնում այսօր նրա առջև, И мы сегодня преклоняем колено перед Ним. ամեն, Аминь. այսօրվա խոսքը Աստծո ժողովրդի պատերազմի մասին է, Сегодняшнее слово про сражение Божьего народа. մենք պետք է պատերազմենք եւ հաղթենք, Мы должны сражаться, чтобы победить. գիտեք ոչ մի անգամ առանց պատերազմի դու չես կարող երկրներ նվաճել, Знаете, никогда без сражения ты не можешь победить земли, չես կարող հաղթել, ты не можешь победить, չես կարող ունենալ բաներ не можешь иметь что-то.
Եվ այս կյանքը հոգևոր կյանքը առավել եւս պատերազմ է։ И эта жизнь, особенная духовная жизнь, это и есть сражение. Եվ այսօր եթե մենք գիտակցում ենք, որ պատերազմի դաշտում ենք, И если мы сегодня понимаем, что мы на поле битвы, օրը նշանակում է պետք է կարողանանք աղոթքի հոգով значит, мы должны духом молитвы աղոթել եւ պատերազմել։ молиться и сражаться. Կարևոր չէ թե ինչով ես դու նախկինում անցել, Неважно, через что ты ранее проходил. ամենակարևորը դա է թե ինչով ես դու այսօր անցնում։ Самое главное, через что ты проходишь сегодня. Այսօր ոչ մի չարուշ Сегодня ни одни злые духи չի կարող քեզ դեմ կանգնել не могут противостоять тебе. եւ ոչ մի գործիք, որ угված է քո դեմ, չի И կարող քեզ ни ախտել։ одно оружие, которое направлено против тебя, не может тебя победить. Դեվը այսօր պարտված է Дьявол поражен сегодня, եւ նա չի հաջողվելու, и ему не удастся, որտեղ Աստված արդեն հաղթել է։ потому что Господь уже победил. 2000 տարի առաջ 2000 лет назад մեր Աստված հաղթեց наш Господь победил մահին, смерть, չարին, зло, հիվանդությանը, болезни, անեծքին проклятие. եւ ես այսօր հայտարարում եմ ազատություն։ И я сегодня провозглашаю свободу. Եվ դու էլ ինձ հետ այսօր կարող ես անդադար հռչակումներ անել։ И ты сегодня вместе со мной можешь непрерывно делать провозглашения. Եվ այսօր դառնաս հաղթող մարդ։ И сегодня можешь быть победителем. Մենք նա ենք, ինչ որ խոսում ենք։ Мы то, что мы говорим. Ինչ որ խոսում ենք, դա ենք ապրելու։ То, что мы говорим, мы это будем проживать. Եվ այդպեսին կդառնա մեր կյանքը։ И таким станет наша жизнь. Մեր կյանքը կախված է մեր խոսքերից։ Наша жизнь зависит от наших слов. Թող Հիսուսի անունը այսօր մեր շուրթերին լինի։ Пусть имя Христа будет сегодня на наших Եվ устах. նրա անունով է ամեն օրհնությունները, И через Его имя все наше ամեն благословение, զորությունները։ вся наша сила. Հալելույա Տիրոջը։ Аллилуйя Господу Богу. Ես ուզում այսօր դու ինձ հետ նայես Սաղմոս 23-ը։ Я хочу, чтобы ты сегодня со мной посмотрел Псалтырь 22. Բացիր ինձ հետ քո Աստվածաշունչը, Открой со мной вместе свою Библию. սա հզոր տեղ է Это Աստվածաշունչից։ очень сильное место из Библии. Եվ ուզում եմ բացես ինձ հետ եւ կարդաս։ Я хочу, чтобы ты открыл со мной вместе прочел. Տերն է իմ հովիվը, Господь пастырь мой, եւ ես կարոտություն չեմ ունենալու։ я ни в чем не буду нуждаться. Ինչ որ մեկը թող այսօր ասի Տերն իմ հովիվն է, Пусть кто-нибудь скажет сегодня, пастырь, Господь եւ ես мой, ոչ մի բանի կարոտություն չեմ ունենալու։ я ни в чем не буду нуждаться. Եթե դու այսօր Աստծուն Տեր ես դավանում, Если ты провозглашаешь сегодня Господа своим пастырем, ապա ոչ մի բանի կարոտություն չես ունենալու։ ты не будешь ни в чем нуждаться, Ոչ գումարի, ни в финансах, ոչ առողջության, ни в здоровье, ոչ ապագայի, ни в будущем, ոչ մի բանի կարոտություն։ ничего, ты не будешь иметь нужды ни в чем. Դու կարոտ չես մնալու ոչ մի բանից, որովհետև նա քո հովիվն Ты է։ не будешь нуждаться ни в чем, потому что Он пастырь твой. Ես ուզում որ դու այսօր հայտարարես եւ ասես Աստված իմ Я хочу, բարի чтобы հովիվն ты է։ сегодня провозгласил и сказал, Господь мой благой пастырь. Մենք շատ ենք սիրում այս երգը։ Мы очень любим эту песню. Սա Դավթի սաղմոսն է Это псалтырь Давида. եւ մենք անդադար երգում ենք։ И мы непрерывно поем Տարբեր կերպերով, տարբեր ձևերով, տարբեր разными песнями, разными направлениями. եւ մենք այս երգը տարբեր ուղղություններով երգում ենք։ И мы поем эту песню разными направлениями. Եվ հին ժամանակներում մենք երգում ենք Տերն իմ հովիվն է։ И раньше мы пели «Господь, пастырь мой». Ես ոչ մի բանի Я ни в чем не буду нуждаться. կարիք պիտի չունենամ, կարիք չունենամ։ Երգի։ Карик пятичу. Ռուսերեն։ Не будет нужды у меня ни в чем, Господь пастырь мой. Ալելույա։ Аллилуйя. Հիմա երգում ենք Господь, ты пастырь мой, я ни в чем не буду нуждаться. Ты покоишь меня на злачных пажитях, к водам тихим водишь меня. Տերիմ հովիվն է, Господь пастырь мой, մանկությունից ի վեր։ с детства Եվ ես հավատում եմ նրան։ я верю Ему. Ես հավատում եմ այն բոլոր աղոթներին, որ արել եւ ստացել են Я верю պատասխանները։ всем молитвам, которые я делала и получала ответы на них. Այս աղջիկը, որ հիմա ինձ հետ թարգմանում է, Эта девочка, которая сейчас переводит со мной, իմ աղջիկն է, это моя дочь, իմ անուշիկը։ моя Анушек. Նա ծնվեց վիրուսով Она родилась с вирусом. եւ նրան բժիշկները հույս չտվեցին։ Ей не давали шансы на жизнь. Եվ ասացին նա չի ապրի։ И сказали, она не будет жить.
Եվ ինձ ասեցին մեկ անգամ կարող ես նրան տեսնել, И они сказали, что один раз можешь навестить ее, եւ հետո մենք նրան կթեղափոխենք ուրիշ բաժանմունք։ и потом мы переведем ее в другое отделение, Եվ այլևս քեզ հույս չենք տա։ и больше не покажем тебе ее. Եվ ես գնացի տեսա իմ երեխային, Я пошла, увидела своего ребенка. ինքը փոքր քաշով էր ծնվել։ Она родилась с очень маленьким весом. 2 կիլո 800 գրամ էր 2 ծնվել 800 родилась. եւ պակասել էր քաշը։ Ее вес убыл. Եվ ես երբ որ գնացի նրան տեսա դրված էր կոլբայի մեջ И когда я пошла навестила ее, она была в колбочке. եւ տեսա որ քրտինք էր ամբողջ ճակատը պատած։ И я увидела, что лоб полностью был в поту. Եվ արհեստական շնչառություն էր И միացրած было подключено искусственное дыхание. եւ նա չէր կարողանում շնչել։ И она не могла дышать. Այնքան փոքրիկ էր եւ այնքան անօգնական։ Она была настолько мала и беспомощна. Եվ ես գնացի իմ սենյակ Я пошла в свою комнату եւ սկսեցի աղոթել։ и начала молиться. Եվ ասացի Տեր դու ես կյանքը։ И сказала: Господь, Ты есть жизнь. Ես այդ ժամանակ դեռևս ավետարանայի հավատքի հետևորդներից չէի։ Я еще не была приследником евангелистической веры, Բայց ես փոքր տարիքից աղոթում եմ։ но я с малых лет молюсь. Երբ որ ես 7 տարեկան էի կորցրեցի իմ հորս, Когда мне было 7 лет, я потеряла своего отца. ես սկսեցի խոսել Աստծո հետ։ Я начала говорить с Богом. Ես չեմ ուզում իմ արցունքները երբևէ մեկը տեսներ։ Я не хотела никогда, чтобы мои слезы никто видел. Եվ ես բարձրանում էի մեր շքամուտքի երկրորդ հարկ, И я поднималась на второй этаж подъезда եւ սկսում էի աղոթել։ и молилась. Եվ ասում էի Հայր դու լսում ես И ինձ։ говорила: Господь, Отец, Ты видишь меня, Ты Եվ слышишь դու իմ меня. ամեն աղոթները И Ты կպատասխանես։ ответишь на все молитвы мои. Եվ Աստված փոքր տարիքից օգնում է ինձ։ И Господь с малых лет помогает мне. Եվ ես երբ որ իմ երախային տեսա այդ վիճակով, И когда я увидела своего ребенка в таком состоянии, աղոթեցի помолилась եւ ասացի Հայր, и сказала: Господь, կյանք տուր նրան։ дай ей жизнь. Եվ եթե դու ինձ կյանք, եթե ես երախային վերադարձնես ինձ, И если Ты вернешь этого ребенка мне, ես նրան քեզ եմ հանձնելու։ я отдам Тебе ее. Եվ նա այդ ողջ կյանքի ընթացքում կծառայի քեզ։ И она на протяжении всей жизни своей будет служить Тебе. Ես խոստացա Աստծուն։ Я обещала Господу. Եվ տեսա Տերը մտավ իմ սենյակ, տեսիլքով И я տեսա։ видением увидела, что Господь зашел в мою комнату. Եվ երբ որ նա мտավ իմ սենյակ, Когда Он зашел ко мне, ես ասացի իմ երախան կապրի։ я сказала, что мой ребенок будет жить. Եվ ասացի առավոտյան նրան կբերեն И ինձ сказала: մոտ։ утром ее принесут ко мне. Եվ առավոտյան И утром իմ երախային բերեցին ինձ մոտ։ моего ребенка принесли ко мне. Հալելույա Տիրոջը։ Аллилуйя Господу. Տերը բարի է։ Господь благ. Եվ Աստված աղոթ լսող, աղոթներին պատասխանող И Աստված է։ Господь, слышащий молитвы и отвечающий на них. Եվ մինչև այսօր И до сегодняшнего дня այս աղջիկը անցնում է տարբեր փորձություններով, անցել է, проходит через разные сложности. բայց դևը նրա կյանքում պարտված է։ Но дьявол поражен в ее жизни. Եվ երբ որ մի փոքր մեծացավ ամիսներով, տարով, И когда она чуть-чуть повзрослела на несколько месяцев, նա անդադար հիվանդանում էր։ она все время заболевала. Եվ բժիշկները ասեցին. И врачи сказали: Մի դեղ կա։ есть одно Կարող лекарство. ենք սրսկել, Мы можем вколоть բայց ей, նա երբեք երեխա չունենա։ но она никогда не будет детородна. Ես ասեցի դևը սդախոս է։ Я сказала: дьявол лжец. Ես չեմ սրսկի նրան այդ դեղը։ Я не вколю ей это лекарство. Եվ նա կապրի, И она будет жить, եւ կբժշկվի, исцелиться եւ երեխա и կունենա։ родить ребенка. Երբ որ նա ամուսնացավ, Когда она вышла замуж, ես այս պատմությունը նրան միշտ պատմում էի, я рассказывала ей эту историю. երբ որ երեխա չէր ունենում, И когда у нее не было ребенка, եւ ասում էր Խոստովանի դու ինձ այդ դեղը սրսկել ես։ и она все время спрашивала: признайся, ты, может быть, вколола мне это Ես лекарство? ասում եմ ոչ, Я говорила: нет, միայն թե հավատքով կանգար только верою остановись. եւ կտեսնես որ կլինի։ И увидишь, что сбудется. Եվ 14 տարի ամուսնանալուց հետո И после 14 лет брака նա ունեցավ հրաշալի մի աղջիկ она родила чудесную дочь. եւ նրա աղջիկը այնքան հրաշալի է, И ее дочь настолько чудесна, հրաշքները այնքան իրական են, чудеса настолько реальны, այնքան իրական Աստված։ настолько реален Бог. Այս աղջկան շատ ենք տարել Լիվանդանոց։ Эту девочку очень много водили в Եվ больнице. ես նրան վիրահատական սեղաններից հանել եմ դուրս։ И я с операционных столов ее поднимала. Եվ հանել եմ, ասում ես տուն եմ տանում։ Я говорила: я веду ее домой. Բժիշկները միշտ մտածել են, որ ես կիսախելագար եմ։ Врачи всегда думали, что я полусумасшедшая. Եվ ես Աստծո խելագարն եմ։ И я сумасшедшая Господа Бога. Հիմա էլ նրա գլուխը ցավում է, Сейчас ее голова болит. եւ բժիշկներն ասում են գուցե միգրեն է։ И врачи говорят: может быть, у тебя мигрень. Ես ասում եմ անուշ,
Я говорю, а ну уж, հերթական սատանայի սուտն է, очередная ложь дьявола. եւ նա այսօր այս սարավոտ ասաց. И она сегодняшним утром сказала, Ես չեմ կարող ծառայել։ я не могу служить. Ես ասեցի դու կարող ես ծառայել, Я сказала, ты можешь служить. որովհետեւ երբ որ ես քեզ հիվանդանոցից հանեցի դուրս, Потому что когда я вывела тебя из больницы, ես քեզ տարա տաճար։ я отвела тебя в храм. Եվ բարձրացեցի եւ ասեցի Աստված իմ այս երախան քոնն է։ И я поднялась и сказала, Господь, этот ребенок принадлежит Եվ тебе. նա պիտի քեզ ծառայի։ Она должна служить тебе. Եվ հիմա նա ծառայում է Աստծուն։ Она сейчас служит Господу. Կանգնիր Աստծո համար։ Встань для Господа Եվ Бога. հիվանդությունները կնահանջեն։ И болезни уйдут. Դևը ստախոս է։ Дьявол лжец. Եվ տեսեք նա ինչ հրաշալի այսօր ծառայում։ Смотрите, как она служит чудесно. Ես նրան Служит. ասեցի վեր կաց։ Я ей сказала, встань. Երբ որ Հիսուսը տեսավ մահիճով պարկած Когда Иисус увидел смертельно անդամալույցին, больного, который лежит в постели, եւ ասեց վեր կաց։ он сказал, вставай. Նա տեսավ նա գնաց մեռած աղջկա մոտ անգամ И он даже пошел к девочке, которая уже смердела, եւ ասեց վեր կաց։ и сказал, встань. Աղջիկս վեր կաց։ Дочь, встань. Նա է հարությունը եւ կյանքը։ Посмотри, он есть воскрешение и жизнь. Եվ ես այսօր անուշիկին ասեցի վեր կաց։ Я сегодня сказала, Анушик, встань. Վահիճը տար եւ կանգնիր այստեղ, Встань здесь. որովհետեւ միայն Աստծով դու կարող ես Потому հաղթել, что через Господа только ты можешь победить. որովհետեւ հավատքով է ամեն բան։ С верою все. Այսօր թող քանդվի եւ դևը կորցնի բոլոր իշխանությունը մեր կյանքի Пусть сегодня վրա։ будет разрушены, и дьявол потеряет любую власть над нашей Մեր жизнью, երեխաների կյանքի վրա։ над жизнью наших детей. Հիսուսի զորավոր Во անունով имя Иисуса նա Христа. կանաչ տեղերում հանգստացնում է ինձ եւ հանդարտ ջրերի մոտ է տանում ինձ։ Он покоит меня на злачных пажитях и водит меня к водам тихим, Իմ անձին հանգիստ է տալիս, подкрепляет душу мою, ինձ առաջնորդում է արդարության շավիղներով направляет меня на стези правды իր անունի համար։ ради имени своего. Հալելույա։ Аллилуйя. Ինչ որ մեկը թող ասի իմ անձին հանգիստ է տալիս։ Пусть кто-нибудь скажет, он направляет меня, подкрепляет душу мою, Ինձ առաջնորդում է արդարության շարավիղներում իր անունի համար։ направляет меня շավիղներում։ на стези правды ради имени Հիմա своего. բոլորս իրար հետ այս համարն ենք կարդալու։ Давайте все вместе сейчас прочтем этот номер. Թեև ես գնամ մահի շուքի ձորով, Если я пойду и долиной смертной тени, չար բանից չեմ не վախենալու, убоюсь зла, որովհետև դու ինձ հետ ես, потому что ты со мной. եւ քո գավազանը եւ քո ցուպը Твой жезл и твой посох, նրանք մխիթարում են ինձ։ они успокаивают меня. Где бы я ни шел, не боюсь боюсь я я зла. Где бы я ни шел, ты всегда со мной. Где бы я ни шел, не убоюсь я зла. Твой жезл и твой посох успокоят меня. Երկրպագությունը Поклонение քանդում է երկնքի լռությունը։ разрушает молчание небес. Երբ որ դու աղոթում ես եւ երկինքը լուռ է, Когда ты молишься и небеса молчат, սկսիր երկրպագել։ начни поклонение. Ես մեկ օր գնացի մի կնոջ մոտ, նա դիվահարված էր։ Я в один день пошла к одной женщине, она была одержима злыми духами. Եվ նա երկար տարիներ 20 քանի տարի И 20 с чем-то лет պարկել էր հոգեբուժական հիվանդանոցում։ она лежала в психиатрической больнице. Եվ ես երբ որ մտա այդտեղ, И когда я вошла туда, ես ազատագրում էի նրան я освобождала ее դևերից եւ ոգիներից։ от бесов. Եվ այս կինը գալարվում էր։ И эта женщина крутилась. Եվ ես ասեցի Տեր ինչ անեմ։ И я сказала, Господь, что мне сделать? Եվ ասեց երկրպագիր ինձ։ И он сказал, поклонись мне. Եվ ես սկսեցի երկրպագել Աստծուն։ Я начала поклоняться ему. Եվ այս կինը, И эта женщина, որ գլորվում էր եւ կպնում էր այս պատից գնում էր այն պատին էր կպնում։ которая катилась с одной стены к другой Եվ անդադար հետ էր տալիս։ и непрерывно ее рвало. Երբ որ լսեց ես երկրպագում եմ Աստծուն, Когда услышала, что я поклоняюсь Богу, նրա միջի դևը սկսեց ինձ խնդրել։ бес, который внутри нее, начал меня умолять. Աղաչում եմ մի երկրպագի։ Прошу тебя, не поклоняйся Господу Богу. Ես քեզ ուղղակի աղերսում եմ։ Я просто умоляю тебя. Ինչ ուզում ես կանեմ։ Что хочешь, я сделаю это. Կուզես կոշիկներդ կհամբուրեմ, ոտքերդ Хочешь, я буду կհամբուրեմ։ целовать тебе ноги и туфли твои. Միայն թե մի երկրպագիր Только не Հիսուսին։ поклоняйся Господу Богу. Ես ասեցի ես պիտի երկրպագեմ Я сказала, я Աստծուն։ должна поклоняться моему Господу Богу. Եվ դևը նահանջեց։ И дьявол был поражен. Դևերը վախենում են երկրպագությունից։ Бесы боятся поклонения. Երբ որ երկինքը дեռ չի պատասխանել Когда քեզ։ небеса еще не ответили тебе, Սկսիր երկրպագել, начни поклоняться, որովհետև Աստված
լսում է քո երկրպագությունը, потому что Господь слышит поклонение твое. Աստված լսում է քո փառաբանությունը։ Господь слышит твои прославления. Գիտես, ուզում եմ Նեեմիա 4:14-ը բացես ինձ հետ։ Я хочу, чтобы ты открыл со мной Неемия 4:14. Սա հզոր համար է, Это очень сильное слово. եւ մենք այսօր պետք է պայքարենք միասին։ И мы сегодня вместе должны сразиться. Ասես այսօր պետք է պայքարեմ։ Скажи, что я сегодня должен сражаться. Եվ նայեցի եւ վեր կացա եւ ասեցի իշխաններին եւ ոստիկաններին եւ մնացած ժողովրդին, նրանց երեսից մի վախեցեք, հիշեցեք մեծ եւ ահեղ Տիրոջը եւ պատերազմեցեք ձեր եղբայրների, ձեր որդկանց, ձեր աղջիկների, ձեր կանանց եւ ձեր տների համար։ И осмотрел я и стал и сказал знатнейшим и начальствующим и прочему народу: не бойтесь их, помните Господа великого и страшного, и сражайтесь за братьев своих, за сыновей своих и за дочерей своих, за жен своих и за домы свои. Այսօր ժամանակն է, Сегодня время, որ մենք պատերազմենք։ чтобы мы начали Ասա մեր сражаться. եղբայրների, Скажи нашим братьям, մեր որդիների, нашим сыновьям. այնո ինչ ես լռել մի հատ էլ խոսա։ Но почему ты молчишь? Скажи что-нибудь. Բարձեք ձեր բերանները եւ խոսացեք։ Открывайте ваши уста и глагольте. Եվ ուզում եմ որ բարձրաձայնեք եւ ասացեք ես պիտի այսօր պատերազմեմ։ Я хочу, чтобы вы провозглашали и говорили, что мы сегодня должны победить Մեր եղբայրների, наших братьев, մեր քույրերի, нашим сестрам, մեր որդիների, за сыновей, մեր աղջիկների, за дочерей, մեր կանանց, за жен своих մեր տների համար ես պիտի и за домы պայքարեմ։ свои. И мы должны сражаться. Ասես այսօր կանգնված եմ այստեղ, Скажи, я сегодня призван здесь, որպեսզի պայքարեմ чтобы сражаться եւ հաղթեմ։ и победить. Ինչ-որ մեկը թող ասի ես այստեղ եմ որ Пусть պայքարեմ кто-то եւ сегодня հաղթեմ։ скажет: я здесь, чтобы сразиться и Аллилуйя. победить. Аллилуйя. Այսօր պայքարելու ժամանակն է։ Сегодня время, чтобы сражаться. Եթե մենք այսօր չպայքարենք, Если мы сегодня не будем сражаться, հակառակորդը մեզ կպաշարի։ противник победит нас. Եվ մենք այսօր պետք է քանդենք նրա բոլոր գործերը։ И мы сегодня должны разрушить все дела его. Երբ մենք պատերազմում ենք, մենք հաղթում ենք Когда мы сражаемся, мы побеждаем. ամեն հարազատի եւ ամեն բանի համար։ За всех своих родственников, за все. Ասա իմ հարազատների համար ես այսօր պիտի պայքարեմ։ За все свое родство я должна сегодня Իմ сражаться. ունեցվածքի եւ ստացվածքի համար, За имение свое, իմ հոգեվոր կյանքի за համար, духовную жизнь свою, իմ ապագայի за համար, будущее свое, իմ ապագա кնոջ իմ за երեխաների համար, будущего жену, за будущих детей своих, իմ ապագա հաջողությունների համար, за будущее свои удачи, իմ օրհնությունների համար ես за պիտի будущее պայքարեմ свои եւ հաղթեմ։ благословения я должен сражаться и Առանց победить. պայքար չկա Без հաղթանակ։ сражения не бывает побед. Ասա ես պիտի հաղթանակեմ Скажи, այսօր։ я должен сегодня победить. Ես եւ իմ աղջիկը այսօր այստեղ հաղթում ենք, Я сегодня со своей дочерью побеждаем որտեղ здесь. մենք չենք նայում երևույթներին, Потому что мы не смотрим на явления, մենք չենք նայում հիվանդությանը, мы не смотрим на болезни, մենք չենք նայում ցավին, мы не смотрим на боль. մենք նայում ենք ցավին հաղթած Քրիստոսին։ Мы смотрим на Христа, который победил боль. 2000 տարի առաջ 2000 лет Հիսուսը назад վերցրել է մեր բոլոր Христос հիվանդությունները, взял наши все болезни, բոլոր ցավերը, все боли եւ наши. նրա վերքերով ես բժշկված И եմ։ ранами Его я исцелен. Ես ուզում եմ Անուշիկ հիմա դու ասես ես նրա վերքերով Я хочу, բժշկված чтобы, եմ։ Анушек, ты сейчас сказала: ранами Его я исцелен. Երբ որ Անուշիկին տարան մեկ օր հիվանդանոց, Когда Анушек в один день отвезли в больницу, եւ նրա որովայնը լցված էր արյունով, и ее брюшная полость была наполнена кровью, եւ ինչքան էր այդ арյունի չափը, կարող ես հիշել, 200 миллиграмм. 200 միլիգրամ էր։ 200 миллиграмм было. Եվ բժիշկներն ասեցին անհապաղ պետք է И они վիրահատենք։ сказали: срочно нужно прооперировать Ես ее. ասեցի դուք չեք կարող նրան վիրահատել։ Я сказала: вы не можете ее прооперировать. Եվ ասեցին вы кто такая։ Они сказали: кто вы такая? Ես сказала եմ մать։ Իրանք ասեցին դու ռուսերեն չես հասկանում։ Они спросили: ты не понимаешь русского языка? Քո երեխան մահանում է։ Твой ребенок погибает. Ես ասեցի դևը ստախոս է։ Я сказала: дьявол лжец. Իմ երեխան կապրի Мой ребенок будет жить. եւ դանակ նրան չի կպնելու։ Ее не коснется ни один нож. Եվ ասեցին անհապաղ։ И они сказали: Ես срочно. ասեցի նորից ստուգեք։ Я сказала: опять Եվ проверьте. իրան նորից ստուգեցին։ Ее опять Եվ проверили. ասեցին այդ անհապաղը И չկա։ сказали: срочно ничего нет. Եվ առավոտյան 5-ին կանենք։ И мы сделаем эту операцию в 5 Ես նրան утра. հանեցի այդտեղից Я ее вывела оттуда եւ нրա գլուխը и յուղովոցեցի։ помазала ей маслом, еле ее голову. Եվ ասեցի ես առավոտյան կգամ քո И сказала: հետևից։ я утром приду за тобою. Եվ առավոտյան երբ որ արթնացա, И утром, когда я проснулась, Անուշիկին շատ էր զանգարել։ Аннушек очень много звонила мне. Եվ ես վերցրեցի ծույլ հեռախոսը։
И я очень лениво взяла трубку. Ասեց ինչ ես այսքան Я զանգում։ сказала, почему ты столько мне звонила? Եվ որտեվ ասեց ինձ դուրս են գրել, Я сказала, меня выписали из որտեվ больницы, արյունը չքվել է։ потому что кровь исчезла. Արյունը վախենում է Քրիստոսից, Кровь боится Иисуса որտեվ Христа. Հիսուս Քրիստոսի արյունը ավելի զորավոր է, Потому что кровь Иисуса Христа более сильна, քան ինչ որ կեղտոտ արյուն, որ կարող է լցվել чем մեր какая-то որովայնը։ грязная кровь, которая может наполнить нашу брюшную полость. Եվ ես այդ խոսքի դավանության համաձայն գնացի եւ նրան տուն բերեցի։ Я словом этим провозглашения пошла и выписала ее из больницы. Խոսքը ունի իշխանություն։ У слова есть сила. Եվ ես շատ անգամներ եմ պատմել, И очень много раз я рассказывала, երբ որ Անուշիկը Հայաստանում էր, когда Анушек была в Армении, նրան պիտի վիրահատեին։ ее даже были прооперировать, Եվ կանացի, չգիտեմ, փողերի մեջ պիտի փչեին վիրահատեին, ես ինչ պիտի անեին։ что-то должны были сделать по-женски. Ես ասեցի չվիրահատեք, ես գալիս И я եմ։ сказала, не оперируйте, я прилетаю в Ես մի Армению. կերպ հասա Հայաստան։ Я еле долетела до Եվ Еревана, արդեն պարկասնում էին նրան վիրահատական и սեղան։ уже клали на стол. Ես ասեցի վեր կաց։ Я сказала, вставай, Այդ վիրահատական սեղանից հենց հիմա վեր կաց։ вставай с операционного стола. Գնում ենք Մոսկվա։ Мы улетаем в Москву. Եվ դուք տեսնեք վախը նրա ամուսնու կամ սկիսուրի։ Вы бы видели страх в глазах мужа из свекрови. Դու վերցնում ես պատասխանատվություն քո վրա։ Ты берешь ответственность на себя. Ես վերցնում եմ պատասխանատվություն Աստծո вրա։ А она сказала, что я беру ответственность за своего Господа Бога. Աստված պատասխանատու է։ Господь ответственен за нас. Միշտ հիշեք, Всегда помните, դուք չեք Աստծուն օգնելու։ вы не будете помогать Богу. Աստված է ձեզ օգնելու։ Это Бог поможет вам. Ոմանք, որ ինչ որ բան են անում եկեղեցու համար, Некоторые, которые что-то делают для շատ церкви, ժամանակ մտածում որ իրանք Աստծուն ինչ որ բան են անում։ очень часто думают, что они что-то делают для Бога. Դու անում ես, որ Աստված քեզ համար անի։ Ты делаешь для того, чтобы Господь сделал для тебя. Մենք չենք Աստծուն օգնում։ Мы не помогаем Господу Богу. Աստված է մեզ օգնում։ Господь помогает нам. Մենք չենք Աստծուն տալիս։ Мы не отдаем Господу. Աստված է քեզ տալիս։ Господь дает нам. Աստված այսօր հնարավորություն է բացել քեզ համար։ Господь сегодня открывает возможности для тебя. Եվ ես նրան բերեցի Մոսկվա, Я привезла ее в Москву. եւ նրան չվիրահատեցին, Его не եւ проверировали. նա И բժշկվեց։ она исцелилась. Ասա Փարտիրոջը։ Скажи слава Господу. Հալելույա։ Аллилуйя. Գիտեք, ես որ պատում եմ Քրիստինեի մանկությունից, Знаете, когда я рассказываю про детство Кристины, ինքս ասում եմ, ինչի Անուշիկի մանկությունից չես պատմում։ она говорит, почему ты не расскажешь про детство, Ануш? Ասում եմ, ամբողջ օր իմացնես խոսում։ Она говорит, целый день ты рассказываешь про меня. Ես ասում եմ, Անուշիկի երաշխներից եմ խոսում, Я говорю про чудеса, Анушек. որովհետև Աստված բժշկել եւ բժշկում է։ Потому что Господь исцелял и исцеляет. Եվ այսօր ասում եմ Անուշիկի եւ քո հավատքը ավելի մեծանա։ Я сегодня хочу, чтобы у Анушек и у тебя приумножилась вера. Այսօր աշալի օր է, Сегодня чудесный день. այսօր պատերազմի օր է։ Сегодня день сражения. Մենք այսօր վկայում ենք, Мы сегодня свидетельствуем. վկայում ենք Քրիստոս։ Свидетельствуем Христа. Մենք այսօր դավանում ենք Мы Քրիստոս։ сегодня провозглашаем имя Христа. Քրիստոսը զորավոր է։ Христос очень сильный Լավ մի Господь. բան էլ կպատեմ Քրիստինեի մասին։ Ладно, кое-что тоже расскажу про Кристину. Երբ որ նա 9 ամսական էր, Когда ей было 9 месяцев, ես իրան տարա իր տատիկի տուն, я отвезла ее к бабушке. եւ իմ մաման 4 օրվա ճաշը կարող էր կերակրել 9 ամսական երեխային։ И моя мама могла накормить супом 4-дневным ребенка 9-месячного. Ես եւ ասես ճաշ կայ փաստուր երեխեն թողուտի։ Она сказала, есть суп сваренный, дай ребенка, пусть она съест. Կոլոլակով ճաշ։ Суп с фрикадельками. Եվ այդ կոլոլակով ճաշը գիտեք որտեղից առաջանում, նախկինում ոնց էր առաջանում։ И знаете, как раньше состоял этот суп из фрикаделек? Մարդիկ մի սաղում տոլմա են սարքում։ Они делали фарш для долмы. Հետո այդ միս ավելանում էր տոլմայի И ֆարշը։ этого фарша становилось много. Եվ իրանք առանց վախենալու պահում են այդ И ֆարշը։ они без страха хранили этот фарш. Եվ հետո հետ էր գալիս մի հատ էլ կոլոլակով ճաշ էին անում։ И потом размораживали, они еще раз делали суп с фрикадельками. Եվ չէին мտածում կարող է թունավորում И առաջանա։ они не размышляли над тем, что это может вызвать отравление. Եվ այն էլ տալ 9 ամսական И երեխային։ дать 9-месячному ребенку. 9 ամսական երեխային կոլոլակով ճաշ կա 4 օրվա ճաշ։ 9-месячному ребенку есть суп 4-дневный с Բայց ես չգիտեի фрикадельками. որ դա հին էր։ Но я не знала, что этот суп был 4-дневный. Քրիստիկը շատ բգլատ երեխա էր, սիրում И էր ուտել։ Кристина очень любила есть. Եվ օրոք այդ ճաշը կերավ։ Она очень быстро съела этот суп. Եվ երբ որ այդ ճաշը կերավ, Когда она съела суп, սկսեց անմիջապես հետ տալ։ ее начало рвать. Եվ բժիշկներ եկան,
Пришли врачи եւ նրան տարան սուր վարակիչ։ и в острую инфекционную больницу отвезли ее. Եվ ասեցին քո երախան դեղնախտ է։ И сказали, что у твоего ребенка желтуха. Անմիջապես նրան մցրեք սիստեմաների տակ։ Срочно нужно ее класть под системы, Ես ասեցի կանգ առեք։ под капельницы. И они сказали, остановитесь. Տանը մեկ սուր վարակիչ վարակեք երախոս։ Вы хотите отвезти ее в острую инфекционную, чтобы заразить Իմ ее? երախուն տուն տվեք տանում եմ։ Давайте я отвезу ее домой. Ասեցին մինչև առավոտ չի ապրի։ Они сказали, до утра она не Եվ проживет. ես ասեցի կեղտոտ դև դու Я ստախոս։ сказала, дьявол, ты лжец. Հենց որ ասում են չի ապրի, ասում են դուք չապրեք, հա։ И когда они говорили, она не будет жить, я говорила, это вы не будете жить, я не знала Божье Слово. Եվ ես ասեցի մի հատ կլիզմա արեք տանեմ։ И я сказала, сделайте клизму, и я отвезу ее домой. Ես այդ ժամանակ ընդամենը 18 տարեկան էի։ Мне всего было 18 лет на тот Բայց ես момент, չէի վախենում։ но я не боялась. Տերը բարի է։ Господь благ. Եվ ես վերցրեցի Քրիստոսին տուն բերեցի։ Я взяла Кристину и отвезла ее домой. Երբ որ կլիզմա արեցին, ասեցին տեն մեկ ինձ սևա։ И они, когда сделали клизму, сказали, видите, насколько темная кала, Եվ չի ապրի։ и она не будет жить. Ես տարա տուն, Я отвезла ее домой. եւ քանի որ ինքը ուտել էր ուզում, Поскольку она хотела есть, ես իրան սոդայա ջուր տվեցի խմեց։ я дала ей воду с содой. Հիմա որ ասեմ սոդայա ջուր դուր մամաները վախից կվեռնեն։ А если я сейчас скажу, дайте содный раствор, мамы умрут от страха. Կասեն էնտերաֆյուրիլ, էնտերագել, Скажут էնտերոս։ энтерос, гель, фурил. Հիմա այնքան գեղեցիկ անուններ кан։ Есть сейчас очень много Ни- красивых названий. Նիմիսիլ, որ բոլորը սիրում են։ Ամբողջ օրը նիմիսիլը խմում ենք, էլ չի օգնում։ Դարելա կոֆեի նման մի բան նիմիսիլը։ Ասա թարգմանի։ Да. Целый день пьем немесил, и он уже нам не помогает. Որովհետև առավոտ լույսը բացում ենք, արդեն սուրճի փոխարեն նիմիսիլը սուրա։ Потому что вместо кофе мы уже пьем немесил. Առավոտյան արտնացարած խոսքուր է։ Утром проснулась, где Божье Слово. Եվ սոդաջուրը խմեց, քնեց։ Она выпила содный раствор и заснула. Եվ առավոտյան եկավ տեղամասային բժիշկը, И утром пришел участковый врач եւ ասեց ուր այստեղ դեղնա։ и сказал, где здесь желтуха. Այս երեխան առողջ է։ Этот ребенок полностью здоров. Гիտեք, հակառակվեք դևին։ Знаете, противьтесь дьяволу. Բայց չի ընդունել ոչ մի դիագնոզ Не այսօր։ нужно принимать ни одну диагностику, Я ни один диагноз Երբ сегодня. որ ես ժամանակին գնում էի բժշկի, ինչ հիվանդություն ասես ինձ ասում էին։ Когда я раньше ходила к врачу, какой только диагноз мне не ставили. Սրտի արատ, պանկրեատի, Порог դոչի сердца, գիտեմ ինչ։ панкреатит, я не знаю, что. Ես ոչինչ չունեմ։ У меня ничего нет. Ես ոչ մի հիվանդություն У меня չունեմ։ нет ни одной болезни. Ես լիարժեք առողջ եմ, Я полноценно здорова, որովհետև Աստված է բժշկել։ потому что Господь исцелил меня. Եվ որ Աստված բժշկում է, Когда Господь եւ որ исцеляет, Աստված օրհնում է, когда Господь նա благословляет, իր բժշկությունը հետ չի վերցնում։ Он не отнимает исцеление свое. Նա իր օրհնությունը հետ չի վերցնում։ Он не отнимает благословение свое. Աստված բարի է, ինչ որ մեկին ասա, Господь благ, Աստված кому-то բարի է։ скажи, что Господь благ. Առաջի Հովանու 4:4-ում գրված է. 1 Иоанна 4:4. Ձեր միջինը ավելի հզոր է, քան այս աշխարհի իշխանը։ Ձեր Тот, միջի кто в вас, больше того, кто в мире. Ձեր միջինը ավելի հզոր է։ Тот, кто в вас, больше того. Մեր միջինը հզոր է։ Тот, кто в нас, больше. Եկեք պատկերացնենք ով է ապրում մեր մեջ։ Давайте представим, кто живет в нас. Ով է ապրում մեր մեջ։ Кто живет в нас? Մեր մեջ ապրում է Աստծո հոգին։ В нас живет Божий Дух. Աստծո հոգին զորության հոգին է։ Божий Дух, Дух силы. Աստված մեզ չի տվել վախի հոգի։ Господь не дал нам духа боязни, Այս զորության, զգաստության եւ սիրո а հոգին։ дух силы, целомудрия и любви. Աստված մեզ չի տվել վախի հոգի։ Господь не дал нам духа боязни. Ես ուզում եմ այսօր քո կողքին հրես եւ ասես մի վախեցիր։ Я хочу, чтобы ты своему соседу сказал, не бойся. Ինչ որ մեկին այսօր ասա այս առավոտ մի վախեցիր։ Скажи этим утром кому-то, не бойся. Որովհետեւ Աստված քեզ համար արյան գին է վճարել։ Потому что Господь заплатил кровью своей, Նրա ценой крови արյունը своей. բժշկել է մեզ։ Его кровь исцелила Նրա нас. արյունը մաքրել է մեզ։ Его кровь Նրա очистила արյունը нас. փրկել եւ Его փրկում է кровь մեզ։ спасла и Նա спасает զորության нас. Աստվածն է։ Он Господь силы. Նա հզոր Աստված է։ Он всемогущий Ինչ Бог. որ մեկը թող ասի նա իմ բարի Кто-нибудь հովիվն пусть է։ скажет, Он благой пастырь Նա мой. իմ ճանապարհն է։ Он мой путь. Նա է Он ճշմարտությունը։ есть Նա истина. է կյանքը։ Он есть жизнь. Նա է իմ Աստվածը։ Он есть мой Նա Господь. զորության Он Աստվածն է։ Господь Նա силы. հոգի է։ Он есть Նա Дух. փրկության Он Աստվածն է։ Господь дуры. спасения. Он есть дверь. Նա է հացը։ Он есть Նա է хлеб. կյանքը։ Он есть жизнь. Ճշմարտությունն ու Он есть ճանապարհը, истина ալելույա и նրան։ путь. Аллилуйя Ему. Ասա Աստված պահում է մեզ։ Скажи, Господь
Господь сохраняет Ասա нас. Աստված բժշկում է Скажи, ինձ։ Господь исцеляет меня. Հալելույա։ Аллилуйя. Աստված քեզ երբեք չի ուրանա։ Господь никогда не забудет про тебя. Երեմիա 31:3-ում գրված է հավիտենական սիրով սիրել եմ Еремия քեզ։ 31:3 стих говорит, вечной любовью возлюбил тебя. Մի քանի օր առաջ գնացի Անուշիկի համար աղոթելու։ Несколько дней назад я пошла помолиться за Анушек. Եվ ցածաղալու ասացի այ անտեր շուն։ Ինչ ես լացում։ Я сказала, бездомная собачка. Եվ ինքը ցածաղացի ասեց ես շատ վախտասում ոնց որ անտեր լինեմ։ Я сказала, что часто я себя ощущаю как бездомная. Անուշիկ, Анушек, եթե հայրդ ու մայրդ էլ քեզ ուրանան, если мать с отцом тебя забудут, Աստված երբեք չի ուրանալու։ Господь никогда не забудет тебя. Если твоя мама или твоя папа не будут о тебе позаботиться, Господь позаботится. Аллилуйя. Аллилуйя. Ես չեմ կարող ամեն վարքյան գամ քո մոտ, Я не могу каждую секунду приехать к тебе, բայց Աստված միշտ քո հետ է։ но Господь всегда с тобой. Աստված միշտ քո հետ է։ Господь всегда с тобой. Ձեր երեխաներին սովորեցրեք։ Учите своих детей. Աստված միշտ քո հետ է։ Господь всегда с тобой. Աստված մեզ հետ է։ Господь всегда с нами. Մենք հաղթել ենք։ Мы победили. Աստված հոգի է։ Господь есть Նա Дух. ամենուրեք է։ Он везде. Աստված է մեզ պահողը։ Господь, сохраняющий Աստված нас. է եկեղեցին Господь, պահողը։ сохраняющий церковь. Ասացեք Աստված է Скажи, եկեղեցին Господь, պահողը։ сохраняющий церковь. Աստված է եկեղեցու հովիվին Господь, պահողը։ сохраняющий пастора Աստված է церкви. եկեղեցու ժողովրդի համար հոգ տանողը։ Господь заботится о народе церкви. Աստված է եկեղեցին ֆինանսավորողը։ Господь, финансирующий церковь. Աստված բարի Աստված է։ Господь, благой Господь. Ասացեք նա բարի է։ Скажите, Он благой. Գտած ողորմած Աստված է նա մեր։ Он милостивый Бог. Հալելույա։ Аллилуйя. Հիսուսը հաղթել է։ Иисус победил. Նա խաչի վրա մեռավ որ մենք ապրենք։ Он умер на кресте, чтобы мы имели жизнь. Գիտեք, բոլորս գիտենք Հեսունավինի գիրքը, Мы все знаем книгу Иисуса Навина. եւ ես սիրում եմ այս անունը։ Я люблю этот... Իսուս Նավին։ Հեսու։ Իսուս Նավին։ Ասացեք ես սիրում եմ այդ անունը։ Скажите, я люблю это имя. Ինչ որ մեկը թող ասի ես սիրում եմ այս անունը։ Кто-нибудь пусть скажет, я люблю это имя. Թող Աստված քեզ տղա տա եւ դու դնես այդ անունը։ Пусть Господь даст тебе сына, и ты поставишь это имя на него. Եվ դու ասես Да. Или это посмотри, Иисус Навин, посмотри. Գիտեք, ինձ հարց են տալիս։ Можно одну секундочку? Извиняюсь, Мне иногда спрашивают, а когда мы будем, если мы будем возвращаться в Армению, если назовем моего сына Иисус, если скажем Хесу, а в Армении как будут, здесь в России, как будут озвучать это имя? Будут сказать Иисус? Я говорю, вы не остаетесь здесь в России, не беспокойтесь, не навсегда. Когда меня спрашивают, если мы назовем сына так, как его будут звать в России, Иисус, я отвечаю, что вы не останетесь в России навсегда. Մենք հայ ենք, Мы армяне. երբ որ վերադառնանք Հայաստան, Когда мы вернемся в Армению, մեր երեխաներին կասեն Հեսու։ наших детей назовут Иису. Օրինակ ես կուզեմ, որ հիմա տղա երեխա ունենանք, անուն դնենք Հեսու։ Я очень хочу, чтобы у нас появился мальчик, и мы назвали его Иису. Հիմա գորը անին չէին ուզի տղա ունենային, ануна Հեսու дնեն։ И Гор с Анной не хотели бы назвать сына своего Иису. Не скажите нет. Պարտադիր չի Հեսու դնեք։ Не обязательно, чтобы вы поставили Иису. Բայց հիմա հա ասեք։ И сейчас скажите да, Иисус Навин. Ասեք թող լինի, Скажите, пусть թող будет, տղա լինի, пусть будет мальчик, թող անունն էլ Հեսու լինի։ пусть будет Иисусом Навином. Շատ հրաշալի անուն է, Чудесное имя. որտեղ Հեսուն հաղթող է։ Потому что Иисус Навин был победителем. Ես ուզում եմ, որ իմ երեխաները լինեն հաղթող։ Я хочу, чтобы мои дети были победителями. Ես ուզում եմ, որ իմ անուշիկ այսօր հաղթի։ Я хочу, чтобы моя Анушек сегодня победила. Եվ իր
աղջկան սովորացնել լինել աղթող։ И научила свою дочь быть победителем. Դու գիտեք, երեխաները միշտ իրենց ծնողների ժառանգում են, Знаете, дети наследуют от своих родителей, բայց մենք ժառանգում ենք Քրիստոսից։ но мы наследуем от Христа. Լավ է, որ իմ երեխաները չեն ժառանգել ինձանից այս չաղությունը։ Չեք ժառանգել։ Это слава Богу, что они не унаследовали полноту, и у них есть сила воли. Օրինակ Անուշիկի աղջիկը, А потому что дочь Анушик, երբ որ ծնվեց, когда родилась, հիմա ինքը սենց ունենց մի հատ մարզված բաներ անում սենց։ Բուտի այս սենց это да, она что-то подбирает прям с приседом, որովհետև իր մայրը պարապում է, потому что ее мать занимается, եւ ինքն էլ դա տեսել դա է սովորել։ то, что она видела, унаследовала это. Գիտեք, մենք մեր հորից Աստծո ժառանգել ենք բժշկություն։ Знаете, мы унаследовали от нашего отца любовь, Եվ победу, Աստված մեզ տվել է իր անունը, и Господь даровал нам свое имя, եւ Հեսուի վրա դրված է նրա անունը։ и на Иисусе на вине стояло его имя. Եվ եղավ, երբ որ Տիրոջ ծառա Մովսեսի մեռնելուց հետո Տերը խոսեցներ առաջի խոսքից։ Տերը խոսեց Հեսուի հետ։ Եվ ասեց. Իմ ծառա Հեսուին ասեց. Իմ ծառա Մովսեսը մեռավ, հիմա վեր կաց եւ անցիր այս Հորդանանով դու եւ այս բոլոր ժողովուրդան երկիրը, որ ես տալիս եմ Իսրայելի որդկանցը։ Բոլոր տեղերը, որ կողեն ձեր ոտքի թաթերը, ձեզ պիտի տամ, ինչպես որ Մովսեսին ասել եմ։ После смерти слуги вот это, Господнего Моисея, Господь сказал Иисусу, сыну Навина, помощнику Моисея: «Мой слуга Моисей умер, и так приготовься вместе со всем этим народом переправиться через реку Иордан в землю, которую я даю им, израильтянам. Я дам вам всякое место, на которое ступит ваша нога, как я обещал Моисею. Ваша земля будет простираться от пустыни до Ливана, от великой реки Ефрата, включая всю землю до Великого моря». Հալելույա։ Аллилуйя. Ես հավատում եմ այս խոսքին։ Я верю этому слову. Որտեղ ձեր ոտքը դնեք, Куда не наступите, այդտեղը ձեզ եմ տալու։ это место я дам вам. Որտեղ որ դու քո ոտքը դնես, Куда вы наступите, այդտեղը քեզ եմ տալու։ это место отдам вам. Քեֆտացիների բոլոր երկիրը, մինչև արևմտյան կողմի մեծ ծովի ափերը, սահմանը, ամենքը քեզ եմ տալու։ Всю землю Хиттов до Великого моря на западе отдам тебе. Հիմա ասում եմ ինձ հետ ասես։ Я хочу, чтобы вместе со мной это повторил. Ոչ մի մարդ Ни один человек քո կյանքի օրերում в дни жизни твоей. ասա Հեսու, ուզում եմ ասել Скажи, Հեսու, Иисус, Հենո ասա։ Хено, Իմ кյանքի օրերում ասացեք ինձ в հետ, дни моей жизни скажите вместе со мной. ոչ ոք չի կարող իմ դեմ կանգնել։ Не может противостоять мне Իմ կյանքի բոլոր օրերում во все дни моей жизни. ոչ ոք չի կարող իմ դեմ կանգնել։ Никто не может противиться мне. Ես երբ որ մարդկանց ասում ես ապաշխարի, Знаете, когда человеку говоришь «покайся», դու պետք է ապաշխարես, զղջաս։ ты должен покаяться, ты должен исповедоваться. Մարդ ասում է, «Այդ ես չէի, դևերն էին»։ Человек говорит, это не я был, это были бесы. Եվ ես ասում եմ, ամեն ինչ չի որ գցում եք դևերի վրա։ Я говорю, не все, что можно поставить на бесов, Հենց դու ես, это именно ты, որ պիտի ապաշխարես։ который должен покаяться. Դևերն ու ոգիները չեն ապաշխարելու։ Бесы и демоны, они не будут иметь покаяния. Նրանց տեղը դժողքում է։ Их место в аду, Քո տեղ արքայության մեջ твое Աստծո։ место в Царстве Божьем. Քո փոխարեն ոչ ոք չի կարող զղջալ։ Вместо тебя никто не может Քո покаяться. փոխարեն ոչ ոք չի կարող որոշում կայացնել։ Вместо тебя никто не может принять решение. Մի թույլ տուր, որ դևերը կառավարեն Не քեզ։ позволяй, чтобы демоны правили тобой. Եվ մի հպարտացի եւ ասա, ես Լյուցիֆերն եմ։ И не возгордись тем, что ты Люцифер. Մի բարկացրեք Աստծո հոգուն։ Не зрите Дух Божий. Աստված փչացնող կրակ է։ Господь, пламя, которое может испепелить. Այն Աստված, որ դու միշտ մտածում ես ներող Աստված է։ Тот Бог, который ты думаешь, что всегда прощающий. Գրված է նաև նա փչացնող կրակ է։ Написано, что Он испепеляющий. Մի փորձեք ձեր Տեր Աստծո համբերությունը։
Не пытайте его терпение. Այն ոցությունը, որ կա, միգուցե մի օր չլինի։ Это помазание, которое есть, может быть, в один день его не быть. Գիտեք, Սամսոնը ուներ ոցություն, Знаете, у Самсона было помазание, եւ նրա ոցությունը նրա մազերի մեջ էր։ и его помазание было в его волосах. Ամեն մեկս ունի ինչ որ բանի մեջ ոցություն, У нас у всех есть в чем-то помазание. եւ մեկ օր նրա մազերը կտրեցին, В один день постригли его, որտեվ իր գաղտնիքները հայտնեց կնոջը։ потому что он все тайны свои сообщил женщине. Գնաց մի պորնիկի տուն И он пошел к одной блуднице եւ իր գաղտնիքը հայտնեց նրան, и все свои секреты ей раскрыл. եւ նրա աչքերը հանեցին, И выкололи его եւ նրա глаза. ոցությունը գնաց, Его помазание ушло. եւ նա կորցրեց Աստծո Он ներկայությունը։ потерял Божье присутствие. Մի կորցրու Աստծո Не ներկայությունը, теряйте Божье դա присутствие. շատ թանկ է։ Это очень дорого. Գնահատեք այն ինչ ունեք այսօր։ Цените то, что у вас есть Աստծո сегодня. ներկայությունը ինձ համար ամեն բանից Божье առավել է։ присутствие превыше для меня всего. Եթե ես ծառայեմ եւ նրա ներկայությունը չլինի, ես չեմ ծառայի։ Если я буду служить и не буду чувствовать Его присутствие, я не Եթե буду ես կանգնեմ служить. եւ ոցությունը չլինի, ես այլևս չեմ անի դա։ Если я буду стоять и не буду чувствовать Его присутствие, я больше не буду делать Քո этого. տաղանդներից չէ, Это не из-за твоих талантов. քո շնորհքից չէ, Это не из-за твоего դա ума. Աստծո ոցությունից է։ Это от Божьего помазания. Ես այսօր խնդրում եմ Աստծո ոցությունը այս տան մեջ։ Я сегодня прошу Божье помазание в этом доме. Ամեն ծառայության մեջ, Для всех служений. ամեն ծառայության մեջ, Во всех երբ որ служениях. դուք միացնում եք այս ապարատները, Когда вы включаете эти аппараты, անգամ այդ ամենի մեջ պետք է նրա ոցությունը։ даже там должно быть Его помазание. Ծառայությունների մեջ պետք է Աստված, В служениях нужен Господь. մեզ պետք է Աստված։ Нам нужен Бог. Մենք գալիս ենք այստեղ Աստծո համար Мы приходим ради Христа. եւ ուզում ենք որ նա գա այստեղ, И мы хотим, чтобы Он пришел сюда. որովհետեւ մենք եկել ենք նրան պաշտելու։ Потому что мы пришли, чтобы поклониться Ему. Պաշտելու, բարաբանելու, բարձրացնելու, երկրպագելու նրա անունը։ Поклониться, прославлять Его имя. Մենք չենք գալիս այստեղ մեզ ցույց տալու Мы համար։ не приходим сюда, чтобы показать нас. Մենք գալիս ենք Աստծուն ցույց տալու Мы համար։ приходим, чтобы показать Господу Богу. Եսայա 6-րդ գլխում գրված է. Исайя 6 главе написано, Հրեշտակները փակում են, քերովբեները, սերովբեները փակում են իրենց մարմինները, իրենց երեսները, իրենց ոտքերը, իրենց ձեռքերով, որպիսի ոչ թե իրենց նայեն այն Աստծուն։ там написано, что все закрывали лицо свое, чтобы серафимы, да, прикрывали лицо свое перед Его священностью. Ангелы, чтобы прославился Бог. Мы пришли сюда, чтобы прославился сегодня Господь. Чтобы в жизни, в дни жизни твоей никто не мог противостоять тебе. Ты нужно унаследовать эту землю. Я сделал клятву, я дал клятву. Но до этого есть одно слово, которое ты должен сдержать. Только бы ты был храбрым и сильным. Сегодня нам нужна Божья храбрость. Нам нужен Дух Божий. Скажите, нам нужен Божий Дух. Мне больше сегодня ничего не нужно. Мне нужен Божий Дух. Ни один человек. Ни один дар. Ни одно служение. Мне нужен Божий Дух. Я должен становиться сильнее Божьим Духом. Скажите, я хочу Божий Дух. Եվ միայն թե եւ մինայի չխոտորվես աճ եւ ձախ քո ճանապարհներից 7 Քո ճանապարհներից չխոտորվեց աճ եւ ձախ եւ այս օրենքի գիրքը երբեք քո բերանից չհեռանա քո արջևից Աստված մեզ տվել է Աստվածաշունչ Господь дал нам Библию. Եվ այս գիրքը Эта книга մեր ուղեցույցն է это наш компас. Եվ մենք իրավունք չունենք աճ կամ ձախ И у нас нет права повернуться направо или налево от этого слова. Божье слово праведно. Եվ մենք առաջնորդվում ենք Աստծո հոգով И мы двигаемся Его словом, եւ Աստծո խոսքով Его духом. ասա Աստծո հոգով Скажи Божьим духом.
Եվ գրվածը եթե անես, այդ ժամանակ քո ճանապարհները հաջողական են։ И написано, если ты сдержишь, тогда пути твои я благословлю. Եթե դու իմ ասածը անես, Если ты сделаешь то, о միայն чем այդ я говорю, ժամանակ ես դու только հաջողվելու։ тогда тебя настигнет удача. Այլապես չմտածես, չերազես հաջողության Иначе ты մասին։ даже не мечтай об удаче. Հիմա դու կասես, ապա ես գնում եմ եկեղեցի, ինչու չեմ հաջողվում։ Сейчас ты скажешь, вот я иду в церковь, почему я неудачлив? Ես պաշտում եմ ասուն, ապա ինչու ես չեմ Я հաջողվում։ поклоняюсь Господу Богу, почему меня не настигает удача? Գրված էր այս խոսքերից աճ կամ ձախ չխոտորվես։ Написано, не проходите направо или налево от этого слова. Հալելույա Տիրոջը։ Аллилуйя Господу. Եվ 6-րդ խոսքը նորից ասում միայն թե զորացի քաջ եղի։ И 6-е слово говорит, только становись мужественным. 7-ում էլ ասում միայն թե զորացի քաջ եղի։ 9-ում էլ ասում միայն թե զորացի В քաջ եղի։ 7 и 9 тоже говорится, лишь бы становись сильнее. Միայն թե զորացիև քաջ եղի։ Только становись сильным. Զորության Աստված, Дух քեզ եմ силы հուսացած, тебе, իմ կյանքի բոլոր։ надеюсь, все дни жизни своей. Ասացեք, Скажите, քեզ եմ հուսացած, զորության Աստված։ тебе я уповаю, тебя уповаю, Господь. Հալելույա։ Аллилуйя. Ինչ որ մեկը թող ասի, ես շուտով ունենալու եմ վկայություն։ Кто-нибудь пусть скажет, у меня скоро будет свидетельство. Ինչ որ մեկը թող այսօր ասի, այս առավոտ։ Кто-нибудь этим утром пусть скажет, у меня будет Ես свидетельство. շուտով կունենամ ոչ միայն մեկ վկայություն, շատ У меня будет не վկայություններ։ только одно свидетельство, у меня будет много свидетельств. Այսօր աշալի առավոտ է։ Сегодня чудесное утро. Մատթեոս 28:18-ում ասում է ամեն իշխանություն ձեզ եմ տվել։ От Матфея 28:18 говорит, всякую власть дал вам. Ասա հայտնություն եմ ուզում ասուց։ Скажи, я хочу откровение от Бога. Հալելույա Տիրոջը։ Аллилуйя Ես Господу. նոր հայտնություն եմ ուզում։ Я хочу новое откровение. Հալելույա։ Եթե Հալելույա։ ունենամ նոր հայտնություններ, Если у меня будет новое откровение, ոչ մի մարդ, ոչ ոք չի կարող իմ դեմ ни կանգնել։ один человек ничего не может противостоять мне. Ախպերներ այսօր վերցեցի քեզ համարը, Братья взяли сегодня этот որտեղ номер. ձեր ոտքը դնեք, այդտեղը ձեզ եմ տալու։ Куда бы вы ни наступили, я отдам это место вам. Ոչ մի մարդ ձեր կյանքի օրերում ձեր դեմ չպիտի կանգնի։ Ни один человек в жизни вашей не может противостоять Դուք вам. Աստծուն ծառայեք։ Вы служите Богу. Դուք Աստծուն ծառայեք, Աստծունը սարքեք, Աստված ձեր տունը սարքելու Вы է։ служите Богу и строите Его дом, и Он построит дом ваш. Ով որ Աստծունը կառուցում է, Աստված էլ նրա տունն է Кто կառուցում։ строит Божий дом, Господь строит Его дом. Հալելույա։ Аллилуйя. Այ իմ եղբայրը Вот Սպարտակ, мой брат Спартак տեսել ես չէ, ինչքան Աստծո համար բան ես արել, Աստված հազարապատի կարել է եւ видел, да, անում է։ сколько всего ты делал для Господа, Он Господь, тысячекратно Господь, в мире отдавал тебе. Այս մարդը Подними շատ руку, հավատարիմ чтобы մարդ է։ все увидели тебя. Этот человек очень верный человек. Գիտեք, նա այսպես խոնար գալիս այստեղ նստում է։ Знаете, он очень покорно приходит и садится здесь. Բայց դուք չգիտեք նրա սրտացավությունը ու սերը Но вы не այստեղ։ знаете его любовь и милосердие к этому дому. Եվ Աստված ասում մեկ անգամ 10-որդի մեջ տուր եւ կփորձես եւ կտեսնես։ И Господь говорит, один раз десятине отдай и попробуй, увидишь. Աստվածաշունչը ոչ միտեղ գրված չի, որ Աստծուն փորձի։ Никогда в Библии нигде не упомянуто, чтобы человек мог испытать Божью Միայն Бога. միտեղ է գրված, Մաղաքիա մարգարեության մեջ։ Только в книге Малахии это говорится. В одном месте только. 10-որդը եւ ընծան Աստծո տուն տար։ Твою десятину и даяние свое отведи в Божий Եվ ես дом. կբացեմ երկնքի պատուհանները քեզ համար։ Я открою окна небес над тобою. Եվ միայն այդտեղ ասում, որ մի անգամ քո Աստծուն փորձի։ И только там написано один раз испытай Бога Եվ своего. կտեսնես ոնց է կոշտեմարանները լցվում։ И увидишь, как будут наполнены твои Մարդիկ, որ склады. հավատքով փորձել են, Люди, которые с верою попробовали, հնձել են շատ մեծ։ они пожинали очень много. Գիտես, մեկ օր այս մարդուն բացվեց այս։ Знаете, в один день этому человеку открылось это. Եվ նա ամեն օր, ամեն վարքյան դրա մեջ է։ И он каждый день, каждую минуту находится в этом. Եվ մարդիկ կան այս տան մեջ, որ մենք չենք ճանաչում իրար։ Есть люди в этой церкви, которых мы не знаем. Եվ այստեղ հավատարիմներն են նստած։ И здесь сидят верные. Գնացեք ձեր կողքի մարդկանց։ Цените соседей своих. Եվ Սպարտակը տեսա, որ ինքը հաջողվում է։ Спартак увидел, Չէ՞։ что он становится удачливым. Դու աղքատացար թե առավել դարավ ամեն բան։ У тебя убыло или приумножилось? У него Դու приумножилось. աղքատացար, չէ՞։
Ты не Հալելույա։ обнищал. Աստծո Аллилуйя. համար կանգնողը երբեք չի աղքատան։ Человек, который стоит за Господом, он никогда не Եվ ասած ասում եմ, եւ обнищает. կտեսնեք ծառայողի եւ չծառայողի И Господь տարբերությունը։ говорит, всегда увидите разницу между служащим и неслужащим мне. Մեր արած գործերից չի, որ Աստված մեզ փրկեց, այլ իր անունի համար փրկեց Не մեզ։ от дел наших Господь спас нас, а для имени Своего. Բայց մեր արդարությունը հավատքից է։ Но праведность наша от веры исходит. Եթե Աբրահամը չհավատար Աստծուն, դա արդարություն չէ Если մարամարվել бы իրան։ Авраам не уверовал бы в Бога, это бы не считалось праведностью. Լավ, շուտով կավարտե։ Скоро закончу. Եվ Հեսուի մասին խոսացի։ Про Иисуса Навина говорила. Գիտեք ով է Հեսուն։ Знаете, кто Иисус Навин? Երբ որ Մովսեսը 40 տարի Когда Моисей 40 лет ժողովրդին առած պատտվում էր անապատի մեջ, взял народ и кружился в пустыне, Աստված Հեսուին ասեց. Господь сказал Иисусу Навину: Դուրս արի այդ ժողովրդին հանի, «Встань и выведи этот народ, եւ ես քեզ я тебе կտանեմ օրդության երկիր։ отведу на землю хананайскую, благословенную. Եվ ասեց, եթե Երիքովի պարիսպները հանդիպեն, քեզ չվախենաս, Если стены Ереховские встретишь, не бойся их». որտեւ այդ նույն Հեսուն, Потому что тот же Иисус երբ որ Навин, տեսել էր հսկաներին, который увидел великанов քաղաքաբեդ միասին, вместе с хлебом, Աստված ասեց, նրանց վրա ուրիշ հոգի կա։ Господь сказал, на них есть другой дух. Նրանք զորության հոգով են լցված։ Они наполнены духом силы. Եվ նրանք երբ որ Հեսուն հարց տվեց Աստծուն, И когда Иисус Навин задал вопрос Господу, բոլորը ճանաչում էին Մովսեսին, ապա ես ով եմ։ все знали Моисея, а кто же я? Եվ Աստված ասեց, ես քո հետ կլինեմ։ И Господь сказал, я буду с тобою. Ամենակարևորը, որ դու ասես Աստված մենակ թե իմ հետ եղի։ Самое главное, чтобы ты сказал: Господь, только ты будь со мною. Երբ որ դու нրա հետ քայլես, Когда ты будешь вместе с Ним սարերը ходить, կդողան, горы будут трепещать, թակավորները կդողան, цари будут քո трепещать, թշնամին կդողա, твой враг будет трепещать, որովհետև մարդիկ չեն տեսնելու քեզ, потому что люди не будут зреть тебя. բայց տեսնելու են քո մեջ ապրող Հիսուսին։ Они узреют Христа, который живет в тебе. Հիսուս անունից վախենում են բոլորը, Имени Христа боятся все. բոլոր հիվանդությունները, Все болезни, բոլոր դևերը, все բոլոր демоны, ոգիները, все бесы, նրանք պարտված են они Հիսուսի անունով։ поражены во имя Иисуса Եվ նա Христа. հաղթել է мահի, И Он победил նա смерть. հաղթել է հիվանդությանը, Он победил չարին, болезни, անեծքը։ зло, Այսօր հաղթանակի օր проклятие. է։ Сегодня день Եվ դու победы. այսօր կարող ես հռչակել եւ ասել. И сегодня можешь провозгласить и Иисус անունը сказать: բերի ամեն «Есть անուններից». имя Иисуса Христа превыше всех имен. Իսկ ով է իշ ճանաչում ասեց Հեսուն։ И кто же знает меня, сказал Иисус Навин. Ես քո հետ կլինեմ։ Я буду с тобой. Երբ որ Հեսուն գնաց կանգնեց մեծ պարիսպների առաջ Երիքովի, Когда Иисус Навин пошел и встал у стен Иериховских, ասած ասեց 6 օր պատտվի այս պարիսպների շուրջ։ Господь сказал: 6 дней покружись около них. Աստված տրամաբանության Աստված չէ։ Господь не Бог логичности. Աստված լոգիկայից դուրս է։ Господь нелогичен. Եթե ես Հեսուի տեղը լինեի, Если бы я была на месте Иисуса Навина, ես կասեի, ապա ինչ օգուտ, եթե ես 6 օր лур շրջեմ ժողովրդի հետ միասին։ я бы сказала, какая мне выгода 6 дней кружиться вокруг этих стен вместе с моим народом. Դրա մեջ լոգիկա չկա։ В этом нет логики. Դրա մեջ տրամաբանություն չկա։ В этом нет логики. 6 օր լուր շրջեք 6 дней молча кружиться. եւ 7-րդ օր աղաղակեք։ И на 7-й день Քեզ հայտնություն է պետք։ тебе нужно откровение. Հայտնությունն է, որ քանդում է պարիսպները։ Откровение разрушает стены. Իսկ 7-րդ օրը աղաղակեք И Տիրոջը։ на 7-й день воскликайте Богу. 6 օր լռեցին։ 6 дней они 7-րդ օրը умолчали. На աղաղակեցին։ 7-й день Եվ воскликнули. Երիքովի պարիսպները ընկան նրանց И стены ոտքերի տակ։ Ереховские упали перед ними. Այդ պարիսպները, որ անեցված էին, Эти стены, которые были прокляты, ընկան Հեսուի ոտքերի упали տակ перед ногами Иисуса Навина. եւ նա մտավ կաթ ու մեղր բխող խոստմունքի երկիրը։ И он зашел на землю обетованную, которая исходила медом и молоком. Միայն թե լոգիկայով չմտածես, չտրամաբանես։ Только бы ты не размышлял своей логикой. Ինչ կանի Աստված, քակո դա քո գործը չէ։ Что же делает Господь? Это не твое дело. Ինչպես կանի դա քեզ չի Как վերաբերվում։ сделает? Это не относится к тебе. Միայն թե հավատա եւ կտեսնես։ Только уверуй, и ты увидишь. Միայն թե հայտնություն ստացի եւ Только կտեսնես։ получи откровение, и ты увидишь. Այսօր պատերազմ
պատերազմի օր է։ Сегодня день сражения. Մենք այսօր եկել ենք պատերազմելու։ Мы сегодня пришли, чтобы сразиться. Հիսուսը կանչել է մեզ Иисус призвал нас, եւ նա է քո ապագան։ и Он есть твое будущее. Ասա նա իմ ապագան է։ Скажи, Он мое Նա իմ будущее. ճանապարհն է, Он есть мой ճշմարտությունը путь истины եւ կյանքը։ и жизнь. Ավարտում եմ խոսքս։ Заканчиваю слово. Երկրորդ մնաց 20-րդ գլխից։ Второзаконие, Հովսապատը տեսավ բոլոր թշնամիներին 20 глава. первый стих. Нет, просто говорю. Հովսապատը տեսավ բոլոր թշնամիներին, Иосафат увидел всех врагов своих, բայց տեսավ Աստծուն։ но увидел Господа. Եվ Աստված նրան ասեց. Господь сказал ему: Այս անգամ կանգնեք на этот раз встаньте եւ կտեսնեք, и увидите, որ պատերազմը ձերը չէ, что сражение было не вашим, այլ պատերազմը Աստծունն է։ а сражение Ես принадлежало այսօր Богу. մեր բոլորի պատերազմը հանձնում եմ Աստծո, Я եկեք կանգնենք сегодня ոտքի վրա։ сражение, все наше сражение оставляю Ему. Давайте Եվ встанем на ноги. Տերը ասեց՝ միայն թե դուք ձեր գործը գոհանալն է։ И Господь сказал, единственное ваше дело это благодарить. Դուք կանգնեք Встаньте եւ կտեսնեք, и увидите, որ այս անգամ ոչ թե дուք եք что на պատերազմել, этот раз не вы будете сражаться, այլ կպատերազմի ձեր но համար Աստված։ сражаться за вас будет Ասա Господь. պատերազմը Աստծունն է։ Скажи, что сражение принадлежит Богу. Գոհացեք Տերիցը, Поблагодарите Бога. Բարբացիան խումբը կարող է գա։ Группа прославления может встать. Գոհացեք Աստծուց, Поблагодарите Бога, որովհետև նրա ողորմությունը հավիտյան потому что է։ милость Его бесконечна, Հավիտյան է։ бесконечна, вечна, Եվ вечная. Հովսապատը հաղթեց Иосафат победил եւ հավաքեց ավարը։ и победил, собрал свой Այս народ. շաբաթ На этой неделе ես հայտարարում եմ, я объявляю հաղթանակի շաբաթ, неделей побед, հունցքի շաբաթ, недели жатвы, ավարը հավաքելու շաբաթ, чтобы собрать дары, ավարը, այսինքն плоды, собрать плоды. այս շաբաթ Это неделя. դու պետք է լիքը բան հավաքես։ Ты должен собрать очень много всего. Այս շաբաթ На этой неделе դու պետք է տեսնես Աստծո ты հաղթանակը, должна увидеть Божью դաշտամու победу, պարտությունը, сражение врага. եւ դու պետք է շատ պտուղ ունենաս։ И у тебя должно быть очень много Պետք է плодов. հավաքես Ты կորտությունները։ должна собрать все Дай благословения благодаря свои. Иисусу, Аллилуйя. Сейчас иди во имя Иисуса Христа. Տեր Աստված, Господь, մենք քո առջև ենք։ мы стоим перед Тобою. Եվ մենք այսօր պատերազմում ենք И мы сегодня сражаемся մեր աղջիկների, за дочерей наших, մեր տղաների, за сыновей մեր наших, զավակների, за детей մեր наших, թորների, за մեր внуков, քույրերի, մեր за եղբայրների, сестер, за մեր братьев, հարազատների, մեր за հայրենիքի, родственников, за свою родину, այս երկրի համար։ за эту страну. Հիսուսի զորավոր Во անունով имя Иисуса մենք Христа հավատում ենք мы քեզ։ верим в Тебя, Մենք Господь. գիտենք ով ես Мы դու Տեր знаем, кто Աստվածս։ Ты есть, Господь. Եվ այսօր պատերազմը И մեր мы չէ, այլ քոնն է։ сегодня сражение даем, не мы сражаемся, а Ты Եվ մենք քո сражаешься. ձեռքերի մեջ ենք հանձնում։ И приносим в руки Մեր Твои, Господь. երեխաներին, մեր Наших детей, թորներին, наших մեր внуков, ունեցվածքը, наше ստացվածքը, имение, մեր получение, ամուսինների, наших ամեն супругов. բան, Все, Հիսուս քո Господь, ձեռքերի все մեջ в ենք руки հանձնում։ Твои отдаем. Եվ ուզում ենք այսօր թշնամու դեմ И мы դուրս գաս։ сегодня хотим противиться, чтобы Ты противился дьяволу. Որովհետև պատերազմը մեր չէ, այլ Потому что պատերազմը քո сражение не Աստված։ наше, а сражение Շնորհակալ принадлежит եմ Тебе, սիրելի Տեր, Господь. շնորհակալ եմ Благословлю սիրելի Тебя, Աստված։ возлюбленный Господь. Թող այսօր Пусть сегодняшний լինի день հաղթանակի օրտեր։ будет день победоносным, Թող будет եկեղեցին день այսօր победы. հաղթի։ Пусть сегодня Թող церковь ամենքս победит. այստեղ հաղթենք։ Пусть каждый, который Եվ стоит здесь сегодня, այսօրվանից, победит. Տեր, И с сегодняшнего այս дня, վայրկյանից Господь, с этой же ամեն օր секунды, լսենք каждый день հաղթանակ мы եւ будем հաղթանակ, слышать հաղթանակ եւ победа, հաղթանակ։ победа, Իշոր մեկը թող победа. աղաղակ եւ ասի Кто-нибудь пусть հաղթանակ։ воскликнет и Այսօր թող скажет այստեղ լինի победа. հաղթանակ, Сегодня пусть հաղթանակ, будет հաղթանակ։ день полноценной Զորություն կա նրա անվան մեջ։ победы. Ասացեք Есть հաղթած կա сила շաբաթ է в Его շաբաթ։ имени. Այս շաբաթ մենք պետք է շատ հունց կունենանք։ Эта неделя у нас должно быть Авария очень много шаде. плодов. Եվ մենք պետք է շատ И у հավաքենք։ нас мы должны быть много плодов, мы должны Այս много плодов շաբաթ, այս собрать на этой շաբաթ, неделе. այս շաբաթ, այս ժամանակ В это время Տերը խոստանում է մեզ։ Господь обещает Այս нам. խոսքը նրանն է, սա Это слово մարգարեական ծառայություն принадлежит է։ Ему, это очень пророческое Այսօրվա служение. ծառայությունը ուղղակի Сегодня, մարգարեական է։ сегодняшний день просто пророческое. Սա որոշված չէր։ Это было не умышленно. Սա Տերն է տվել հենց հիմա։ Это сейчас дал Господь, Որ ես եւ դու հավատանք եւ чтобы վերցնենք։ мы с тобой уверовали и Այս взяли, շաբաթ, что на этой неделе ամեն будет օր, ամեն очень каждый վարքյան день, каждую կհրճակ ես секунду եւ կասես։ ты будешь провозглашать и Պատերազմը
говорить. քոնն է Աստված։ Сражение Твое, Պատերազմը Господь. քոնն է Сражение Աստված։ Твое, Господь. Շնորհակալ եմ Հիսուս։ Благодарю Тебя, Иисус. Շնորհակալ եմ, Благодарю. որտեղ Հովանոց ասկոցի տակ բնակվողը Тот, кто находится под прикровом տակ է Христа, անգստանում, находится под Его прикрытием. որովհետև այսօր Потому что сегодня հազարը մի կողմից հետ կընկնի, 10,000-ը тысячи մյուս упадут կողմից։ от одной стороны, Այսօր- тысячи с другой. Այսօր ես Сегодня, հայտարարում եմ հաղթանակ։ сегодня я Ես провозглашаю նորից ու նորից победу. հաղթանակ եմ И մրճակում։ провозглашаю вновь и вновь победу. Քրիստինե ասա հաղթանակ այս շաբաթվա Кристина, մեջ։ скажи, победа на этой неделе. Այսօրվանից շատ հարցեր են լուծվելու քո С կյանքում։ сегодняшнего дня в твоей жизни очень много Ասա всего իմ կյանքում, իմ ամուսնու կյանքում, իմ решаться. ընտանիքի В կյանքում, моей жизни, в жизни моего իմ супруга, երեխաների կյանքում։ в жизни моих детей. Ինչ որ մեկը թող ասի ամեն սխալ խոսքերի ազդեցությունը քանդված է այս Пусть առավոտի кто-нибудь скажет, սուսյանով։ что сила любой неверного слова будет Ամեն ամենը разрушена. քանդված է։ Всякое Դևը проклятие պատված է այս առավոտ։ или երмо разрушено. Ալելույա Տիրոջը։ Во имя Այս Иисуса առավոտ Христа խոսեցեք, этим խոսեցեք, утром глагольте и աղաղակի говорите, եկեղեցի, провозглашай աղաղակի, церковь ինչ որ и մեկը говори, աղաղակի եւ ասի պատերազմը քոնն է скажи, Աստված։ сражение Твое, Господь. Խոսեք, բարձրացայնեք, մի Говорите. վախեցեք, մի ամաչեք։ Не бойтесь. Բարձրացայնեք, աղոթեք лезուներով։ Не стесняйтесь, говорите на иных языках. Բարձրացրեք Տիրոջ ձայնը, Поднимите բարձրացրեք։ голос Աղաղակեցեք Божий. եւ ասեք, նա զորության Աստվածն է։ Скажите, Он Господь Նա силы. զորության Աստված է։ Он Господь Аллилуйя, силы. Тироче, Аллилуйя Благодарю Господу. Тебя, Господь. Благодарю Благослови, Тебя, Господь, твой дом. Господь. Благослови Твоих детей, Господь. Аллилуйя Иисусу Христа. Скажите Аллилуйя. Пусть кто-то воскликнет Аллилуйя. Воскликни, скажи Аллилуйя, Аллилуйя. Ты победитель, Господь. Скажи Аллилуйя. Дьявол поражен. Кто-то пусть сейчас скажет, дьявол поражен. Дьявол лжец. Я исцелен. Скажите, мы исцелены Мы именем исцелены. Иисуса Христа. Скажите, мои деньги, они возвращаются ко мне. Скажите, деньги, вернитесь. Они возвращаются сейчас, теперь, сейчас, во имя Иисуса Христа. Мое счастье, мои дети, моя победа возвращается именем Иисуса Христа. Скажите, победа, я победоносная церковь. Кто-то пусть скажет, я победоносная церковь. Мы победители. Скажи, церковь, я победитель. Скажите друг другу, а ты знаешь, ты сегодня победитель. Скажите друг другу, а Мошек, ты победитель. Скажите Аминь. друг другу, Скажите друг другу. Давайте, давайте, очнитесь. Церковь, очнись. Очнитесь, очнитесь. Давайте, очнитесь. Улыбайтесь. Давайте, очнитесь. Скажите, я победитель. Давайте. Я победитель. Аллилуйя. Аллилуйя. Ինչ դժվար է հայրի մեջ ծառայելը։ Как сложно служить среди армян. Քարի պես կանգնել եք այստեղ։ Как камни стоите здесь. Եվ ոչ մեկ չի մտածում, որ այստեղ Աստված խոսում է։ И никто не думает, что Господь здесь говорит. Գիտես տեղատեսության մեջ կինը Знаете, женщина, которой с кровотечением, նա ասում էր միայն թե Հիսուսի անդերցի կպնեմ։ она просила только одного, лишь бы коснуться до его Հեսուի одеяния. հետ ժողովուրդը կանգնած աղաղակում էր Տիրոջը։ Народ стоял вместе с ним и воскликал к Բայց դու Богу. քար ես։ Но ты камень. Բայց դու կանգնես այստեղ քարի դման եւ չես խոսում Но նրա вы հետ։ стоите здесь, как камни, и не говорите Թող с քո ним. աչքերի հիմա բացվեն եւ տեսնես Հիսուսին։ Пусть два духовные глаза откроются. Աղաղակեք եւ ասեցեք նա այստեղ է հիմա։ Глагольте и говорите, Он здесь сейчас. Եվ ես այսօր կխոսեմ նրա հետ աղաղակիր եկեղեցի։ И я сегодня буду говорить Խոսեք вместе Տիրոջ հետ, с Ним. աղոթեք եւ ասա Молитесь. ես հաղթել եմ։ И скажи, հաղթանակը ինձ հետ «Я խոսեցեք։ Խոսեցեք այս շաբաթ հաղթանակի շաբաթ է։ Ասա ինչ որ մեկին հաղթանակի Эта շաբաթ է неделя, այսօր։ неделя победы сегодня. Նա հաղթել է։ Он победил. Ինչ որ մեկին ասա նա հաղթել է։ Кому-то скажите, Он победил. Նա իմ բարի հովիվն է, ես հաղթել եմ, որտեղ Он նա мой իմ բարի благой հովիվն է։ пастырь, и Он победил. Հալելույա, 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 աղաղակեցեք դեպի Տերը։ Воскликайте Աղոթեք, Господу. աղաղակեցեք, Молитесь աղաղակեցեք։ Богу. Благодарите Бога, благословите Бога. Благословляйте Его. Благодарите Бога всем Благодарите. сердцем и всей душою. Скажите, я победитель. Скажите, я Церковь, скажи, победитель. мы победили. Мы победители, потому что Господь победил. Аллилуйя. Скажите аллилуйя, воскликни аллилуйя. Անի աղաղակ եւ ասա ես տեսնում եմ երեխան, ես տեսնում եմ ապագան, գոր ասա ես տեսնում եմ երեխային, մենք տեսնում ենք մեր ապագան, Անուշիկ ասա ես տեսնում եմ բժշկությունը, ինչ որ մեկը դողաս ես տեսնում եմ բնակարանը, ինչ որ մեկը դողաս ես տեսնում եմ հաջողությունները, ասա ես տեսնում եմ մեծ հաղթանակները, ասա մեծ զավոտներ եմ տեսնում, ասացեք ես տեսնում եմ մեծ գործեր, տեսեք, հիմա տեսեք, աղաղակեցեք պատերազմի օր այսօր, Сегодня
день сражения. Պատերազմեք այսօր առանց պատերազմի դու չես նվաճելու։ Без сражения ты не победишь. Аллилуйя։ Вы не сразитесь во имя Христа. Եկեք այսօր պատերազմենք, աղոթեք եւ ասեցեք, այսօր պատերազմի օր Давайте է։ сражаться. Молитесь и говорите, что время сегодня, чтобы сражаться и победить. Аллилуйя. Աղաղակեցեք դեպի Տերը։ Аллилуйя։ Աղաղակեցեք։ Воскликните к Богу. Воскликните к Богу. Քրիստինե հավատքով ասա ես չեմ նահանջելու։ Кристина, с верою скажи, Անկամ աշխարհը գիտի այս բառերը ասում я не отступлю. Մի հատ ասա խոսք առաջ մարդիկ ասում են вперед а как называется հետ գնալ ասում մենք նահանջունենք И когда говорят, что такое идти вперед, говорят идти вперед. Говорят, а что означает идти назад? Это не отступать. այդ խոսքը մենք չենք խոսելու մեր համար կամ միայն առաջ Мы это слово не будем говорить. Для нас есть только одно слово. Это Հետո идти դասմոսները вперед. վառված է Все пути назад, они Իսուս հաղթանակը сгорели. մեզ է տվել ասա ես հաղթել եմ Иисус отдал победу нам. նոր Скажи, բաներ Господь, տեսեք я այսօր նոր բաներ победил. տեսեք այսօր նոր баներ տեսեք Новые вещи начинаете видеть ինչ որ մեկը сегодня. թող ասի պարտքերի մարում Кто-нибудь пусть скажет, сегодня погашение ինչ моих որ մեկը долгов. թող ասի երեխա Кто-нибудь пусть скажет, ребенок. հավատքով ասացեք երեխա С верою скажите, ребенок. ոնց որ մերին մի քանի տարի մեր ծառայություններ էլ չի նայում եթե նայում ես մեր ծառայությունը ասա երեխա Мэри, ты несколько лет уже не смотришь наше служение. Если ты сейчас смотришь, скажи, ребенок. միայն ասելով չաղոթեք դու պիտի աղոթես Не только говоря, вы должны молиться. վերադարձեք դեպի Տերը Вернитесь к Богу, եւ Աստված պիտի վերադառնա и դեպի Он ձեզ вернется к вам. միայն թե այս խոսքերը քո առաջի շերանան Только бы эти слова перед тобой бы не исчезли. ինչ որ մեկը թող ասի ես հաղթել եմ Кто-нибудь пусть скажет, я победил. աղաղակեցեք ինչ դժվար է կարտնանում Как сложно вы просыпаетесь. հալելույա ինչ դժվար է կարտնանում արտացեք այսօր հալելույա Аллилуйя. ահա շորթը լուր է ես քո փոխարեն չէի լռի ես քո փոխարեն հիմա լուր չէի մնա ես կաղաղակեի Народ, вместо тебя я бы не молчал, я бы воскликал. ասա Տեր լսրին Սուրբ Հոգով Господь, наполни меня Святым Духом. եւ արման խասի պարտքերի մարում И Арман, говори погашение долгов. մեծ պարտքերի մարում Հիսուսի անունով Великое погашение долгов. նոր բաներ տեսեք այսօր Новые вещи говорите сегодня. բժշկություն Հիսուսի անունով Исцеление во имя Иисуса Христа. Էմիլիա ասա բժշկություն Эмилия, скажи ասա исцеление. ես бժշկված եմ Հիսուսի Скажи, անունով я исцелена во имя Иисуса խոսեք Христа. այսօր եւ ասեցեք ես բժշկված եմ Скажите, я исцелена во имя Իշոր մեկը Иисуса թող ասի Христа. սորտված եմ ես Я благословлен во имя Иисуса Христа. Я благословлен. սորտված եմ Հիսուսի Я очень անունով благословлен во имя Иисуса Христа. Հալելույա նոր տարածքներ տեսեք Արևելքը, արևմուտք, հյուսիս, հարավ, մինչև Հորդանանի բոլոր ափերը քեզ եմ տալու Սևեր, Հիսուսի զավակ, անունով Господь, ասա всё որտեղ тебе ոտքը отдаю, ծնեմ Господь. այնտեղ ինձ ատալու Куда бы я Հիսուսի ни անունով наступал своей ногой, ты будешь благословлять, Господь. ասացեք որտեղ որ ես իմ ոտքի թաթերը дնեմ Куда бы այնտեղ я Աստված ни ինձ ատալու наступал Հիսուսի ступнями անունով своими, это место будет благословлено во имя Иисуса Նայր ասա Христа. Հիսուսի անունով Наира, скажи во имя Иисуса Христа. ասացեք որտեղ որ ես իմ ոտքը դնեմ Скажи, куда я не наступлю. Հիսուսի զորավոր անունով Во имя Иисуса Христа. Հալելույա դե մի հաղթական Հալելույա. երգ եկենք իրար հետ Давайте հալելույա одну победоносную песню споем вместе. Аллилуйя. հաղթական երգ կարող ենք եկել Споем победоносную песню. Սիրելի եկեղեցի արտնացեք սիրելի Возлюбленная церковь, проснитесь. Հալելույա Քոնն է ողջ փառքը Ամեն Аминь. Ես իմ աղջկա համար հիմա կպայքարեմ Я сейчас буду сражаться за свою дочь, Դու էլ կպայքարես քո երեխայի համար а ты будешь сражаться за своего ребенка. Հետո մյուս երեխայիս համար կպայքարեմ Потом за следующего своего ребенка. Իմ ասից են տուր արիստեղ ողջ փառքը պատիվը զորությունը Դեվ դու պայքարես
Ինձ տրված իշխանությամբ Հիսուսն ասովրեց սրանով ես քեզ հրամայում եմ եւ ասում այլևս չմոտենաս իմ երեխայի ոչ անձի ոչ մտքին եւ ոչ հոգուն Հիսուսն ասովրեց սրանով եւ ինձ տրված իշխանությամբ Հիսուսի անով ես քեզ հրամայում եմ կեղտոտ շտամի այդ գլխացավի այդ կեղտոտ դերը թող հենց մաչվի եւ գնա դժոխ դատաստանի սպասելու համար եւ երկրի առաջ ես հիմա հայտարարում եմ լիարժեք լիակատար բժշկություն եւ ազատագրություն Տեր Հիսուսի անունով եւ հայտարարում որ այս զավակ Աստծո պատկանում է միայն Հիսուսի լավագույն դեպքում Տեր հպվի Տեր հպվի կոզավակի Տեր ազատագրի եւ բժշկի եւ այլևս ոչ մի ոչ մի փորձություն ոչ մի տեսակի փորձություն Հիսուսի զորավոր անունով Տեր թող քո զավակը լինի լիարժեք ազատ Հիսուսի անունով լիարժեք ազատ Holy God Հիսուսի զորավոր անունով Ագասիդո քրեդե Jesus my God աղոթի լեզուներով Ագասիդո քրեդե Jesus my God աղոթի լեզուներով աղաղակ եւ ասա ես բժշկված եմ ես ազատագրված եմ ես ազատ եմ Հիսուսի զորավոր անունով ասա ես ազատ եմ թող ազատության օգի իշխի քո վրա Հեղվիր այստեղ Հալելույա բլագադարիս Քո սուրբ գրակով My God Հեղվիր այստեղ Քո սուրբ գրակով Հեղվիր այստեղ Ոչ պարքը Պատիվը Սարությունը Լինի քեզ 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 Աբա հայր Սուրբ Աստված Աստծո փրկիչ Եվ Սուրբ Հոգի կանչում են քեզ Եվ Սուրբ Հոգի կանչում են քեզ Եվ Սուրբ Հոգի կանչում են քեզ Քո սուրբ գրակով Հեղվիր այստեղ Քո սուրբ գրակով Հեղվիր այստեղ Քո սուրբ գրակով Հեղվիր այստեղ մեկ անգամ էլ ողջ Քո փառքը սուրբ գրակով Հեղվիր այստեղ Ոչ պարքը ուրախացիանոց Պատիվը Սարությունը Լինի քեզ Ոչ պարքը Պատիվը Սարությունը Լինի քեզ Սարությունը Լինի քեզ ամեն փառքաստուն Слава Господу! հրաշալի օր այսօր երբ որ գնաս տուն Сегодня, когда ты пойдешь домой, թուղթ ու գրիչ возьми бумагу с ручкой եւ այսօր սկսվում են իմ օրհնությունների и скажи, пусть сегодня начнутся мои Շրջանը. благословения, эра моих Եվ ես благословений. կվերցնեմ թուղթ ու գրիչ եւ ամեն մեկ վկայությունը կգրեմ Я возьму листок с ручкой и все свидетельства туда пишу. Ալելույա Տիրոջը Аллилуйя Господу Богу. Փառք Տիրոջը Слава Господу. ես հավատում եմ երաշխների Я верю в чудеса.
Ես հավատում եմ, որ Աստված կենթանի է Я верю, что Господь жив, եւ նա աղոտ լսող եւ աղոտների и Он слышащий и отвечающий на молитвы Бог. Գիտեք, աղոտքի կարիք կա Знаете, есть нужда в молитве. եւ ինչեւ աղոտքի կարիքին անցնել է, ես ուզում եմ այսօր մեր Աննային շնորհավորել նրա ծննդյան օրն է И до этого момента я хочу поздравить нашу Анну. Сегодня день ее рождения. մեր Խեկոյան Աննան իմ հարսի ծննդյան օրն է День рождения моей невестки Хикаян բոլոր Анны. օրտված օրերը երկար լինեն Пусть им дни եղբորս հետ жизни միասին ее будут благословлены и долгими вместе с моим որտեղ братом. տարիներ առաջ էլ մենք տեսանք իմ եղբորս կյանքում Աստծո հրաշքը Потому что годами ранее мы в жизни моего брата увидели чудо Господа. Երբ որ նրան տարան հիվանդանոց եւ ասում էին սա վերջն է Когда его отвезли в больницу и сказали, что это конец. եւ Աստված ասում է վերջը միայն իմն И է Господь говорит, конец только мой. եւ ասես դու քո թորներին էլ կտեսնես քո մեծացնես էլ И он сказал, увидишь твоих внуков, и ты будешь их воспитывать. թող մեր բոլոր ընտանիքներում սեր, խաղաղություն եւ ուրախություն Пусть в жизни наших семей будет мир и победа. Եվ մեր Նազելի եւ Դավիթի համար ենք աղոթում եւ խնդրում ենք որ իրանք Мы молимся ուզում են для վերադառնալ Назари и Давида. Հայաստան Они թող хотят իրանք կյանքի բոլոր улететь օրերը в օրտված Армению. լինի Пусть Հիսուսի անունով их дни жизни будут благословлены եւ во թող имя իրանք Иисуса ձեռքի գործը Христа. հաջողվի Հիսուսի И пусть անունով дело их рук будет благословлено во имя Иисуса Ամեն։ Христа. Аминь. Սիրելի եկեղեցի մեր ծառայությունները մնացել են Возлюбленная նույնը церковь, наши служения остаются теми же. Չորեքշաբթի ուրբաթ օրերին ժամը 7-ին В среду и в пятницу в 7 часов. եւ Կիրակի օրը ժամը В 11-ին воскресенье в 11 часов. թող մեր կլինի ժողովուրդն Հայաստանից առանց փորձությունների И վերադառնան пусть наш народ из Клина тоже без происшествий вернется из Армении. եւ շուտով ծառայենք նաեւ Կլին քաղաքում И скоро мы будем служить в городе Клин. իսկ ամենավերջը ուզում բարձրացնես քո ձեռքերը Я хочу, чтобы в самом конце ты поднял свои руки. եւ ասա լցրու իմ ձեռքերը Տեր քորտությունով Наполни мои руки своим благословением, Господь. լցրի Տեր լցրու քո ժողովրդի ձեռքերը Наполни руки своего народа, Господь. թող քո հատուկ օծություն օրդություն իշտի նրանց վրա Пусть твое особенное благословение и Հիսուսի помазание զորավոր անունով спустится на них во имя Ամեն Иисуса մեր Христа. ծառայությունը վարտած է Аминь. օրտված Наше служение закончилось.